30-ի մասին լսել ես։ Նոր ռեալիթի շոու։ Ոնք երեկով է լինելու։ Ովքեր կարող են մասնակցել։ 21-ից 35 տարեկան բոլորը։ Իսկ մրցանակ կա։ 20 միլիոն դրամ։ Մասնակցենք։ Կվարենք։ Բարիգալուստ մաֆիադոր, հենց նոր ուղիղ չվերթով երկիր մոլորակից 8 մասնակից ժամանեցին այստեղ։ Սառնասրտություն, խաբելու ունակություն, թիմային աշխատանք, այդ ամենը պետք է գա ձեզ հաղթելու համար։ Եթե դուք պատրաստ եք, մենք սկսում ենք։ Զգուշացեք, դռները բացվում են։ Տիեզերական ողջույն։ Ես Եգոր Գլումովն եմ, այս տիեզերանավի նավապետը կամ կապիտանը, ինչպես ձեզ հարմար է, մարդ, որը որ ձեզ ասելու է, ինչ որ խելացի բաներ, մարդ, որը որ ձեզ հուշելու է, մարդ, որ ձեզ խառնելու է, մարդ, որը վարելու է մաֆիա դոռը։ Էթերի Հովանիսյան, պրոֆեսիոնալ կանոնահարուհի, համատեղությամբ բլոգերուհի, բայց դասարանում միակն է, որ դեռ չի ամուսնացել։ Փոխարենը տունը մնացածների մասին երգ ունի։ Ռոբերտ Քոլոյան, երկնային մարմինների սիրահար է, մեկ արևին է մոտ, մեկ լուսնի վրա է, երազել է երգել անապատի արևը։ Անուշիկ, վայրի կենդանիների նկատմամբ անհագ սերն արտացոլում է երգերում և դաջվածքներում։ Փորձել է անգամ խաչասերել Գայլին և Աղվեսին, առայժմ միայն երգերում։ Տիգրան Գևորգյան, Գերմանիայի հավաքականի երկրպագու է, այլ տեղեկություններ նրա մասին հայտնի չէ, քանի որ Ինստագրամի էջը Տիգրանը ջնջել էր։ Արթուր Մնացականյան, նկարներ ունի Հոլիվուդի հայտնի տարրերի տակ, Տրևի Շատրվանի հարևանությամբ, նկարներ ունի նաև Սոսո Պավլիաշվիլի և Դաթոյի հետ։ Նինա Տիտանյան, մոլորակի միակ քվանտային հոգեբանն է, հավակնում է Շնոբելյան մրցանակի։ Հանդրությանը ներկայանում է որպես սնխչի, սննդաբան, SMM-ի գուրու։ Վազգեն Օհանյան, Վազգ Ջենիուսը Վազգենի ինստագրամյան նիկնեյմն է։ Ակնարկում է, զգուշացեք, ինքը հանճարեղ է, հայտնի է, որ տառապում է ավելորդ համեստությամբ։ Էրիկ Սուքիասյան, նեղ շրջաններում ներկայանում է որպես կատուների տիրակալ։ Դրան հակառակ, ինստագրամի գլխավոր նկարում մուկ է պատկերված։ Հիմա ես խնդրում եմ, որ յուրաքանչյուրդ Ռոբերտից սկսած ներկայանաք և հասկանանք ով է և ինչ ակնկալիքներ ունի այսօրվա խաղից։ Ես Ռոբն եմ, եկել եմ արևի մոտից, ինձ զանգեցին, կանչեցին, որ արագ հասնեմ այստեղ, ողջունում եմ բոլորից, շատ ուրախ եմ, որ իրար հետ ենք խաղալու։ Ռոբ արևային։ Վերջ։ Նստած եմ հարևանուհուս և կուրսեցուս կողքը։ Տակուկ տեղ ես նստե պաստորեն, այո։ Նինա։ Ես առանց կեչուպն եմ, եկել եմ հոդոկների մոլորակից, այնտեղ ես թագուհի եմ։ Կեչուպ սպասում ես։ Առանց կեչուպ։ Բայց սպասում ես կեչուպ։ Չէ, հենց էդ է մեր մոտ արգելված է կեչուպները առհասարակ։ Ես տեղի ակնկալիքը եկել եմ, որ հայտարարեմ կեչուպը վնասակար է։ Առողջության համար։ Հա, ու հոդդոգի մեջ համով չի։ Միշտ մտածում եմ, որ Նինան Ցիտան լուսնից է, բայց արի դու տեսնում որ ոչ։ Չէ, դեից դեր նետեցին։ Հասկացա։ Էրիկ, ինչ կասեք դուք։ Ես Էրիկն եմ, եկել եմ հերավոր Թոխմախ մոլորակից։ Թոխմախ մոլորակ, շատ բարի։ Թոխմախ մոլորակից, հա, նախորոք ասեմ, որ ես շատ բարի ու շատ կարմիր տղա եմ, էլի։ Թոխմախցիները բարի են բոլորը, այո։ Ու կարմիր։ Ну ոչ բոլորն են կարմիր, բայց մենակ ես լա։ Так, Տիգրան։ Այո, ես Տիգրանն եմ, ճիշտ գուշակեցիք։ Այո, ես գուշակ եմ նաև։ Տիեզերական։ Ես ճիշտ ասած մոլորակ չունեմ, ես թափառական մարդ եմ այս աշխարհում։ Մոլորակից մոլորակ։ Հա, մոլորակից մոլորակ։ Գալակտիկայից գալակտիկա, աստղից աստղ։
Թափարում եք որ ինչ։ Նպատակ ունեք։ Ուզում եմ շարունակեմ թափառեմ։ Շատ բարի։ Դա էլ է նպատակ։ Ինչ կասի Գեղեցկուհի Անուշը։ Բարև ձեզ, ես Անուշիկն եմ, եկել եմ Անուշիկի անձնական տիեզերքից, այն աբաղնիքը Անուշ, բան այդ Անուշը լինի այդ մոլորակից է մեկ է, որտեղից այդ արտահայտությունները եկել են եւ լողանում են, որ հասկանամ էլ, ես չհասկացա։ Կետչուպ ունեք ձեզ մոտ։ Մենք կարող ենք արտադրել կետչուպ, բայց կապույտ է մեր կետչուպները, ճիշտն ասած, մեր տիեզերքը կապույտ է։ Կապույտ կետչուպի։ Մերը ո՞րն է իմ տիեզերքը կապույտ։ Տիեզերք։ Պարզ է Անուշ։ Так, Արթուր։ Ողջույն, ես Արթուրն եմ, Արթուր Արմենի, Արմենոյի տրասեի ներկայացուցիչը եւ դեսպանը այս տիեզերագնացում։ Այդ բառերը շատ։ Այո։ Արմենոյի, դա է։ Մի ժամանակ Արմենոյից խումբ կար, ես հիշում եմ։ Հին մարդ եմ ես, այո։ Ձեր բարեկամներն են։ Իմ հարազատներն են։ Okay։ Այդպես ուրախ եմ, որ այսօր այստեղ եմ։ Արթուր Արմենոյից, շատ բարի։ Վազգեն։ Բարև ձեզ, ես Վազգենն եմ, տիեզերանավերի սպասարկման կետում եմ աշխատում, տիեզերանավերի դզող փչող եմ, այսպես։ Դզող փչող, իսկ յուղը փոխում եք։ Այո, ամեն ինչ տիեզերանավերի հետ կապված, եթե ինչ-որ խնդիր առաջանա մեր տիեզերanaվում, ես արագ կարող եք գլուծեմ։ Չեք վախում կեղտոտ աշխատանքից։ Շատ բարի։ Եվս մեկ Գեղեցկուհի եթերի, դուք ինչ կասեք։ Բարև ձեզ։ Եթերային եք։ Եթերային եմ։ Երիկի տրամաբանությամբ ես էլ մասիվ մոլորակից եմ։ Ահա, որ մասիվ։ Մասիվ ունի 9 մոլորակ։ 6-րդ մասիվ մոլորակից։ Մասիվ 6-րդ մոլորակից։ Ռետրոգրադ Մերկուրիի ներկայացուցիչն եմ, տոքսիկ եմ շատ։ Ռետրոգրադ Մերկուրի ներկայացուցիչ, տոքսիկ։ Նեբուլաները ճեղքելով եկել եմ այստեղ, տեսնենք։ Միջև բաժանեմ ձեր խաղաքարտերը, պետք է որոշեք թե ինչպես է կոչվում ձեր տիեզերանավը։ Ընկերներ, քանի որ ես տիեզերանավերի դզող փչող եմ, ես շատ տիեզերանավեր եմ տեսել, առաջարկում եմ մեր տիեզերանավի անունը դնենք Պազիկ։ Այո, Հրաշալի է։ Էժան սրանից առաջ Շատ բարի, զարմացած եմ, որտեղ այսքան երիտասարդ եւ հիշում եք Պազիկներին։ Այո։ Իսկ ով է նստե Պազիկ։ Ռոզիայի դիմաց դերեմ Սարի թաղ։ Շատ բարի։ Դելա, բարի։ Ուրեմն այս տիեզերանավի անունն է Պազիկ։ Պազիկ։ Դե ինչ, Պազիկի թիմ, ես ձեզ ողջունում եմ եւս մեկ անգամ, հիմա բաժանում եմ ձեր քարտերը, ասեմ որ Պազիկի թիմում լինելու են փաստորեն եւս երկու թիմ, ձեր չենք տալի դեռ, Կարմիրների թիմ եւ Սևերի թիմ։ Սևերի թիմը բաղկացած է լինելու երկու մարդից, Կարմիրները մնացած են։ Կարմիրների մեջ կան երկու անձնավորություն՝ թիկնապահ եւ թաղային, շատ կարեւոր մարդիկ են մեր մաֆիադորում։ Թիկնապահը իրավունք ունի խաղի ընթացքում մեկ անգամ յուրաքանչյուրիդ փրկելու, անգամ ինքը իրեն։ Թաղայինը իրավունք ունի գիշերը հարցեր տալու ինձ եւ պարզելու, ով ինչ գույնի խաղացող է։ Դե Սևերն է պարզը ինչ են անում եւ ինչի համար են պայքարում։ Ես հետ հաշվարկ եմ անելու 3-2-1, հետ հաշվարկը ավարտելիս դուք բացում եք ձեր ծրարները եւ հասկանում եք ով ինչ խաղաքարտ ունի, հարևաններին չենք ցույց տալի, որ խաղը լինի ել ավելի հետաքրքիր։ Պատրաստ եք։ Այո։ 3, 2, 1 Հասկացաք ինչ-որ բան, քարտի գույնը ձեր, Նինա։ Դժվարությամբ։ Դժվարությամբ։ Հետաքրքիր է։ Դալտոնիզմով տարապող խաղացող չունենք։ Չէ, իմ համար դժվար է կարդալը։ Կարդալը։ Փաստորեն ինչ-որ բան կար գրած ձեր քարտի վրա։ Այո։ Մտածելու տալիք է տալիս։ Հիմա կլինի ձեր առաջին գիշերը Պազիկ տիեզերանավում։ Եվ այդ գիշերվա ընթացքում ես կծանոթանամ թիկնապահի հետ, ես կծանոթանամ թաղայինի հետ եւ կծանոթանամ Սևերի հետ։ Պատրաստ եք։ Այո։ Տիեզերական սխրանքների։
Այո։ Զգուշացեք, դռները բացվում են։ Եվս մեկ անգամ հիշեցնում եմ, որ սա մաֆիադորն է և դուք կարող եք դառնալ այս խաղի մասնակիցը, ինչպես լայքում եք մաֆիադորը, կոմենտներ եք գրում, կիսվում եք և ամենաակտիվ կիսվող, լայքող և կոմենտ գրողները գալիս են այստեղ և դառնում են խաղի մասնակից։ Ուշադրություն դարձրեք, որ մենք իսկապես շատ ենք խորացել այս տիեզերանավության վրա, թե իմ հագուստը, թե մասնակիցների հագուստը, յուրաքանչյուր դետալ մեզ համար կարևոր է, որովհետև մենք սիրում ենք մեր աշխատանքը և համոզված ենք, որ դուք էլ կսիրեք և կգնահատեք մեր աշխատանքը։ Սա առաջին գիշերն է, գիշեր, որը որ շատ բաներ կբացահայտի։ Օհո, որ հետաքրքիր է, որովհետև սենց ֆորմատով չեմ խաղացել երբեք։ Ինչ հետաքրքիր է, վերջ անգամ ես Ռոբե Էթերին խաղացել ենք մաֆիա մեր առաջի կուրսում։ Էրիկին չեմ կասկածում, ինձ թվում է Էրիկը ինպես հասարակ մահկանացու է։ Կարմիր խաղացող եմ, բախտս բերեց, որտեղ այստենց առանձնապես լավ մաֆիա չեմ կարող խաղալ։ Մի տեսակ վախեցած եմ, չգիտեմ, դաժե ձեռնոցս ճղվեց։ Դե ինչ սիրներս, ժամանակն է ըստ երևույթի, որ ես սկսեմ ծանոթանալ այն մարդկանց հետ, որոնք որ կունենան իրենց, միգուցե ոչ գլխավոր դերերը, բայց շատ կարևոր դերերը մեր այսօրվա մաֆիա դորի ընթացքում։ Այ օրինակ անարդար է, ինչի պետքա սեյվերը լինեն 2 հոգի, երկուսն էլ հավասարազոր, իսկ արմիրները ունենան համ թիկնապահ, համ թաղային, կուզեի թիկնապահ լինեի։ Եվ այսպես, ուշադրություն, բազիկ տիեզերանավի թիկնապահ, դուրս արի և ներկայացի, ով է, ահա, տեսնում ենք թիկնապահին, գնանք շփվենք թիկնապահի հետ մի քիչ, սիրելի թիկնապահ ևս մեկ անգամ, ասում եմ ձեզ, որ դուք իրավունք ունեք գիշերվա ընթացքում փրկել ձեզ կամ որևիցե խաղացողին մեկ անգամ, հասկանալի է, պարզ է, այդ մի անգամ ամեն գիշեր ես ձեզ կանչելու եմ, եթե դուք կենթանի մնաք մինչև խաղի վերջ, ամեն գիշեր կանչելու եմ և ամեն անգամ դուք ինչ-որ մեկին փրկելու եք, ուշադիր եղեք, դուք այս խաղի ամենափրկիչն եք։ Միշտ այդ սոլի դու, անուշ, գնացեք, այո։ Ծանոթացանք թիկնապահի հետ, բավականի սիրունիկ թիկնապահ ունենք այսօր։ Իսկ հիմա ես ուզում եմ ծանոթանալ իհարկե մեր թաղայինի հետ, մարդ, որը որ կունենա հարցի իրավունք և բացի դրանից նա կունենա պատասխան ստանալու իրավունք այդ հարցին։ Նինան ու Ռոբը այդ երկուսից մեկը հաստատ սև են, 100% սև են, չգիտեմ։ Իրականում ինձ թվում է շատ հետաքրքիր խաղալ լինելու, որովհետև բոլորին կարծես թե ճանաչում եմ ու մի քիչ գիտեմ, թե ումից ինչ սպասեմ, չգիտեմ պրոստը անընդհատ ինչ խոսեմ։ Եվ այսպիսով կանչում ենք դուրս թաղայինին։ Թաղային դուրս արի, որ մենք ձեր հետ ծանոթանանք և հասկանանք, թե ով եք դուք։ Ահա մեր թաղայինը։ Թաղային ջան, ուրեմն ամեն անգամ գիշերը դուս եք գալի, ջուս եք տալի ինձ, որևիցե կապսուլա է վրա, և ես ասում եմ սևա թե կարմիր է, որ դուք իմանաք, բարձա, всё, լավ խաղ։ Թիկնապահի հետ ծանոթացանք, թաղայինի հետ ծանոթացանք, իսկ հիմա ժամանակն է տեսնենք, թե ով է այս խաղի սևը։ Սևերը երկուսն են։ Սև խաղացողներ, խնդրում եմ դուս եկեք ձեր կապսուլաներից, ծանոթացեք իրար հետ, մշակեք որևիցե ստրատեգիա միգուցե, ում եք սպանելու առաջին հերթին, դուրս եկեք, սիրելի սևեր, տեսնենք, ծանոթացեք իրար հետ, հասկացեք, տեսեք ինչպես եք խաղալու, Սևը և սևը, այո։ Ինչ-որ որոշումներ կայացնում եք հիմա, ում ինչ հերթականությամբ, թե դեռ շուտ է։ Երթով սաղին։ Կարող եք չորոշել, կարող եք ընթացքում որոշել։ Տեղավորվեք, լավ, տեղավորվեք սևեր, խաղը բավականին հետաքրքիր ելնելու, կարծես թե սևերը միանգամից հասկացան իրար լեզուն։
կամ լեզուները, սև լեզուները։ Հուսանք, որ կարմիրներն կունենան կարմիրների լեզուները եւ կարմիրները իհարկե կանեն այն ամենը, ինչ պետք է հաղթանակի համար։ Զգուշացեք, դռները բացվում են։ Դե ինչ, ծանոթացանք, ես համենայնդեպս գիտեմ սևերը ով են, գիտեմ թիկնապան ով է, գիտեմ ով է իհարկե մեր թաղայինը եւ բոլորին լավ խաղ եմ մաղթում, գնացինք։ Մի հատ բան ձեզ ասեմ, ես ինչ ենթադրության եմ եկել։ Ես, որ Եգոր Գլումովը, նույն ինքը, երեկոյան գիշերը ասեց երեկոյան ընտրիկից առաջ Երեկոյան ընտրիկի համար մի քիչ եք Գիշերը եւ ասեց մաֆիաները շատ շուտ իրար հետ լեզու գտան։ Ինչ է նշանակում։ Հիմա ես ձեզ ասեմ, ուրեմն մաֆիաները Ճիշտ է ասում, բայց մաֆիաները, այսինքն ունեն շատ լավ ճարտար լեզու, այդ մեկ եւ երկրորդը կոլեգաներ Հազար ներողություն։ Մենք կոլեգաներ։ Ես քո հետ մտերիմ։ Այս կարանք խառը խոսանք, հա, Կարակ հանեք ինձ ու Անուշիկին հետ Մարդկա չի խոսում լսում ա դեր Ըստ իս Ես էլ եմ այդ Օրինակ դզող փչող եմ ես Հա չենք շատ ուշադիր արել Ուրիշի կասկածի առաջ Ասեմ ինչ եմ խաղում որտեվ դու եթե սևլներ չէիր անի այդ նկատմամբ Ես ուզում եմ ձեզ հիշեցնել որ այս գիշեր քվեարկություն չունենք հաջորդ գիշերից է քվեարկություն սկսելու հիմա ուղղակի պետք է հասկանաք Իսկ սևերի ժամանակ ում կողմից ցեն լսվեց ինձ հետաքրքիր է Ես չեմ Հենց այդ իրանց ժամանակ ձեն չի լսվեց նշանակում է ինչ որ նենց մարտիկ են ովքեր որ կանեն առանց ձեն իրար հետ խոսան Սևերը սողալով Ես հիշեցի Թիկնապայի ժամանակ ծանր քայլեր էի լսում Այդ Եգոր Գլումովն է Ինձ թվում է ծանր քայլերը իմն են Շատ դանդաղ ու Կարող ծանր ենք քվեարկությամբ հանենք խտրականություններին Դեր քվեարկություն չկա, բայց խտրականությունների դեմ ենք մենք Ինչպես դուք կետչուպի դեմ եք, մենք խտրականությունների Так, եթե էլ բան չունեք ասելու Չէ, ես ունեմ, կարելի է Խնդրեմ, Ես օրինակ մտածում կարելի է ձեների վրա այդքան չֆիքսվել, որովհետև մեզ սկզբից էլ վարող ասեց, որ կարա ինքը մեզ խափի Այո Ինքը երաժիշտ չի կարա չֆիքսել Չէ, ուրեմն ասում կարող ընդհանրապես Գորետում Մենք ես թենդա իրանք Չի դեղտում, բայց քայլերը ասում է հեշտ լեզու գտան իրար, կարող է вообще հեշտ լեզու չեն գտել Հա, բայց հետո է դա շուշուկով, մենակով էր շուշուկով խոսում Մի խոսքով իմ ասած այնա, որ ձայների վրա պետք չի ֆիքսվել, եկեք տեսնենք ով ոնց է խաղում, ով ինչ է, օրինակ շատ կասկածելի է Անուշը Հա, սևոտ եւ Նինան Աշիկը միշտ կասկածելի է Հա ես աշխատելով Նինա, Անուշիկի կայլեր ուրիշ է Սկզբից ավելի ակտիվ էր, էլի Դուք կոլեգաներով շատ վտանգավոր եք, ասեմ ձեզ հիմա Իրանցից մեկը հաստատ Մեզից միշտ Դուք վախենում երկուսով են կոլեգաներ եք Տիգրանը բառ չի ասել Երեք եմ ասել Դուք իրենք խոսում եք Իրանք ընկերներ են, իրանք դժվար իրար հետ լեզու գտնեն Իրանք էլ են կոլեգաներ Բայց ես քեզ մի հատ հետաքրքիր մի բան ասեմ Անկեղծ էս պրոստ է էլի եթե դուք լինեք մեր համերգների backstage-ում Տեսեք որ մենք ընդհանրապես կոլեգաներ չենք Անենց իրար հետ լեզու չենք գտնում շատ դենց կարևոր Այդ հարցեր արդեն խապս է, ոչ մի բան չի Չէ ուզում հասկանալ Նինախիա վերցրի իր վրա շերիֆ թաղայինի Ես թաղայինի գործառույթները այո գործ ինչու չեմ նստել ես ու ասում ես Ընդհակառակը- կոլեգաները նրանք լեզու են Ես գտել փորձում եմ անալիզիկորեն մոտենամ բոլոր հարցերին։ Ես հավատում Ես անալիզիկորեն, ասեմ ինչ, ես կարմիր խաղացող եմ, քանի որ ես ոչ մեկի գույնը չգիտեմ, ես փորձում եմ լսեմ եւ իմ միտքը շարադրեմ։ Իսկ դու լինելով Բայց սև դու չփորձեցի լսել, դու առաջինը դու սկսար Երակամից ու ասում է ով է սեր խաղացողը Իսկ դու լինելով Շատ բարի Շատ բարի ամենակասկածելին էստեղ ինձ թվում է Նինան Բայց ես Հələ որ իմ հետ խաղում են ուզում Եթե ինչ Վազգենը լսեց բոլորիս շատ Բայց մի ուշադիր բան ասեմ, դու վերջում խեղվեցիր, նոր եթե ես անգամ շերիֆական եմ խաղում, խի ես նեղում, եթե Այսինքն շերիֆական եմ, այդ լավ շերիֆական չէ, ես հենց այդ Թաղայինական որ դու շերիֆական Թաղայինական Դու եկար ու սկսեցիր ասել ով է կարմիր, ով է Ոչ, սև ես լուր եմ եղել, միջև Էրիկը չի խոսած, ասեմ ես ընկեր Էրիկի հետ Մի հատ բայց մի բան ասեմ, կարանք ուրիշներին էլ լսենք, որովհետև ձեր մեջ ախարը գնումցեն, չգիտենք Դե խոսացեք, Վերջում երկուսը Իրականում- սև եք դուս գալու Հա, բայց դա էլ կարա լինի, որ իրանք իրար հետ տենց
Կարող է։ Որոշել են տենց մի անգամ։ Բայց Նինան այդքան խելացի չի։ Ես սերն եմ իրա հետ։ Ես այս դրանից հետո համաձայն։ Զգուշացեք, դռները բացվում են։ Ազգենը ասաց, որ ես այդքան էլ խելացի չեմ, ինչը ինձ ահավոր ցավեցրեց։ Հուսամ նա հետո կզղջա իր խոսքերի համար։ Նինան ինձ կգրակի։ Տեսնենք թե թիկնապան ում է պահելու, հետո դրանց հետո թաղայինը դուրս կգա կստուգի խաղացողներից մեկին։ Նինա ջան, դու ես թաղայինը։ Շունչս կտրման եմ լավ է երթում։ Իսկ հետո դուրս կգան սևերը եւ ինչ որ մեկին կփորձեն սպանել։ Հիմա ինձ եթե անել է, դի անարտար կլինի։ Ինձ չեն սպանել, ես անհետաքրքիր խաղացող եմ։ Ստում ինձ կգրակեն ըստ գիշեր հաստատ։ Դե ինչ, սիրելիներս, ժամանակն է ըստ երևույթի կանչենք թիկնապահին եւ հասկանանք թե ում է նա փրկելու։ Թիկնապահ, խնդրում եմ դուս եկեք թիկնապահ եւ հասկանանք թե ում եք ուզում փրկել այս գիշեր։ Ում եք ուզում փրկել մահից։ Ինչ որ մեկին կարող եք ցույց տալ։ Որպես թիկնապահ, դա է ձեր միսիան, դուք ամենափրկիչն եք, մոռացեք։ Մենք բան անում, որ փրկել։ Բայց ինչ որ մեկին սպանելու են։ Մի հատ բան ասեմ։ Ասեք։ Իրան սևացնում, բայց կարևսի վալիկը սև չի։ Եվ ինձ թվում է կարելի է Նինային եք փրկում, որպեսզի խաղաղ տվա։ Okay, փրկում եք Նինային։ Շնորհակալություն, թիկնապահ։ Պաստորեն, փրկում եք Նինային։ Նինային եք փրկում։ Ահա, թիկնապան փրկեց մեկ խաղացողի, իսկ հիմա ժամանակն է, որ մեր թաղային ստուգի, ինչ որ մեկին եւ հասկանա, սև է նա, թե կարմիր։ Եվ այսպիսով, սիրելի թաղային, դուրս եք եւ ստուգիր։ Մատիկով ցույց եք տալիս։ Անուշին, այսպիսի հետաքրքիր խաղ է մեզ մոտ սպասում, տեսնենք թե ում է սպանելու առաջին գիշերվա ընթացքում։ Սևեր, դուրս եկեք եւ կատարեք ձեր սև գործը։ Հարգարժան սևեր, դուրս եկեք ձեր կապսուլաներից եւ արդեն պետք է մոտենաք ինչ-որ մի կոճակի եւ սեղմեք այդ կոճակին։ Սևեր, դուրս եկեք եւ կատարեք ձեր սև գործը։ Ում եք ուզում ոչնչացնել, ում եք ուզում կրակեք ինձ։ Անիհիլացիայի ենթարկել, մոտեցեք իրար, որ իրար հետ գնաք եւ ոչնչացնեք խաղացողին։ Ինձ կսպանեն։ Շատ հետաքրքիր ընտրություն է, սևեր, 3.4.5։ Դե փախեք, զբաղացեք ձեր կապսուլաները, կարծես թե ունենք առաջին զոհը։ Տեղավորվեք, սիրելերս, տեղավորվեք։ Ես գիտեի, որ ինձ սպանել։ Տեղավորվեք։ Ում սպանեցին տնոց։ Շատ հետաքրքիր եռանկյունի ստացվեց մեր առաջի գիշերվա ընթացքում։ Ուշադրություն դարձրեք։ Թիկնապահը դուրս եկավ եւ փրկեց ում։ Ինչ արեցին սևերը, ում ստուգեց թաղայինը, ամեն ինչ այսպես կոլոլվել է, всё смешалось в доме, գիտեք, Լև Նիկոլայեviչ Տոլստոյ, նիսկի պակլոն։ Так, սիրելիներս, տեսնում ենք, որ այնտեղ կարծես թե վիճակը լավ չի, բայց իրականում վիճակը լավ է, որովհետև Սիրելիներս, մեզ համար ամեն ինչ պարզ է եւ ժամանակն է ասել եւ արտահայտվել։ Զգուշացեք, դռները բացվում են։ Սևերը փաստորեն սպանեցին Նինային, բայց մեր թիկնապահը փաստորեն փրկել է Նինային։ Նինա վերադարձը։ Այո,
Այո, Նինա վերադարձ։ Տայա լինելու։ Ես կարծում եմ Նինա նստեք։ Այո։ Հա երկրորդ գիշերը կապել։ Նինան հաստատ Կարմիրը։ Մի րոպե, մի հատ հարց տամ։ Հա, չնայած եթե սև։ Ինձ թվում է Նինան համ Կարմիրը, համ Ինքը իրան փրկել է Կարանին։ Так, սիրելի պազիկի պասաժիրներ։ Ուզում եմ ձեզ հիշեցնել, որ այս գիշերը արդեն պետք է լինի քվեարկություն եւ պետք է հնչեն անուններ, որի շուրջ ծավալվելու են բուրըն քննարկումներ եւ միգուցե մարդիկ հեռանան խաղից։ Նինա, դուք փրկված եք, կատուն ունի 9 կյանք, Նինան 2։ Էլ փրկվելու տարբերակ չունեք, որովհետեւ թիկնապա կարող է փրկել 1 անգամ յուրաքանչյուր խաղացողին։ Սկսենք քննարկումը։ Եկեք մտածենք ով կկրակեր Նինային։ Դու։ Իրականում ես ուզում եմ ասել, որ Վազգենը շատ կասկածել է իմ աչքին թվում, ու որ առաջին ինքը սկսեց խոսալ այդ ամեն ինչի մասին, ինքը չէ, ես պրոստը մի անգամ ուզում եմ կարակին վրա կասկածեք, բայց Կարմիրն եմ լրիվ, ուղղակի sense շատ եմ ուզում կրենք, էլի, նայեք Նինային Իսկ թվում է այս մեզնից մեկը չէր հանի տղեկից։ Դե ես օրինակ եթե սև լինեի, ես աղջիկներին չէի կրակի։ Ինչ բարի սև եք։ Բայց ի՞նչ կապ ունի։ Աղջիկ սևը սև չէ, որտեվ որ քիչ են 3 աղջիկ ենք 6-5 տղա, հա, որ sense բան չն է։ Բայց ինձ թվում է աղջիկ աղջիկով մնանք բլոկ խաղանք։ Ես թվում է աղջիկան կփրկեր, այ կարող է էթերին կամ Անուշը բանն են, թաղային են։ Մի հատ բան ասեմ։ Քանի որ մյուս բանին կարող է ինձ հանեն, ես չկարանամ խոսեմ։ Ես եղել եմ թաղայինը։ Ուստուգել եմ Անուշին, Անուշը կարմիր խաղացող է, այդ իմացեք։ Դու քեզ փրկեցիր, հա։ Չէ, ես դոկտորը չեմ, ես թաղային եմ, շերին եմ։ Ես հստակ բան եմ ասում։ Այս 4-ս խաղս կարմիր ենք։ Ես դուք երկուսդ կարմիր։ Կարող եք արդեն անուններ հնչեցնել, թե ում եք ասկացի դու կարմիր են, թե ինքը կարմիր աստուգել են կարմիր, ես հստակ կարմիր եմ։ Կարող է խփեն մյուսից, էլ չկարողam հաստատ։ Դե խփեն, երկրորդ առաջինը խփել են, ես բուժվել եմ։ Հաստատ սևերին Չես բուժվել, եմ ունի ձեր։ Այո։ Ամերիկայից դերերը բանկին բուժվել։ Գերմանիա գնացել։ Այո։ Ուզում ասեմ, հաստատ ոնց որ սևերին պետք չի կարմիր։ Նինա, ինչ որ մեկին կասկածում եք, անուն կարող եք հնչեցնել։ Ոնց քեզ էի կասկածում, եկի Արտուրին եմ շատ կասկածում։ Արտուր, ունենք առաջին Արտուր ու Ռոբերտ։ Ունենք առաջին տեխնացություն Արտուր։ Ուրիշ։ Դու շատ խելոք ես պրոստը նստա։ Արտուր Ես ճիշտ ասած չեմ վստահում շատ ժպտացող մարդկանց Ռոբերտ ջան։ Բայց ինչ ժպտում։ Ես ի պաշտպան։ Էդ ասում եմ Instagram-ով նայեք։ Իմ համար այսի բան էր, ինչ ուզեցիր գցես ուղակի մեկի վրա։ Շատ ժպտում, ինչ։ Բայց չգցեցի, ասում շատ ժպտացող մարդկանց չեմ վստահում։ Եթե բացի Արտուրից չունենան այլ տեխնացու, Արտուրը միանգամից մի հատ պրոստը սենց իմանալով երկուսին շատ լավ, ասում է Անուշիկը միշտ Անուշիկին ու Արտուրին։ Անուշիկը ասում է միշտ տարօրինակ է, որ սկզբում էլ եղավ։ Արտուրը ունի դաղալություններ խաղերի մեջ, բայց այդ կարա եւ դրսևորվի կարմիրում եւ կարա դրսևորվի սևում։ Բայց կարմիրի Ռոբերտ, դաղալություն տեխնացություն նրա պահով կարանի, որ ինքը կարա նենց խաղալ, որ եկեք, բայց մի օքու վրա է տեխնացություն։ Նինան միակն է, ով հստակ կարմիր է։ Նինան հաստատ կարմիր է։ Նինան ու Անուշիկը կարմիր են։ երկուսը կարմիր են։ Всё։ Ինչա տիկոն պրոստը։ Նին դու վրա ես կասկածում։ Նինան ասել է Արտուր։ Ես Արտուրին եմ կասկածում, ասեմ ինչի, որտեղ ինքը ի սկզբանե որոշեց բոճկա, հա, կոպիտ լեզվով ասեց, այո, գլորել ինձ վրա, ասելով ինչ ես դու ժրվաշ։ Բայց ոնց է չգլորել։ Արտուր, եթե ունեք տեխնացու, ուրեմն ես է կարող տեխնացություն դնալ։ Իհարկե, այո, անպայման պետք է տեխնացություն ունեք, որ ասում եք Արտուրին մի թող որտեղ մի ուզում հասկանամ, հա։ Հա, արդար չի։ Հասկանալու ժամանակ չկա, պետք է տեխնացություն դնեք։ Լավ, բան, ես Էրիկն եմ թողմակ մոլորակից, ինձ մեկ էլ Վազգենի տեխնացություն։ Վազգենի տեխնացություն էլ ունենք։ Թումված է Վազգենի տեխնացությունը։ Վազգենը sense բանով է խաղում, էլի։ Նայեք, ես կարամ ինձ հանեք ու հետո պրոստը sense ես այն կարմիրն եմ, որ sense նայեք, որ նոր ենք եկե, ասում եմ ուզում եմ չեղա իրական սովորական կարմիր եմ։ Ուզում եմ sense կրենք էլի գոնե։ Իրական ինձ մի հատ բան ասեմ, ես հենց նստել ենք, քաշել ենք, ասել եմ եթե Վազգենը սև լինի, առաջինը ինձ են խփելու։ Այ այդտենց իմ մոտ ինտուիցիա է։ Ես առաջինը քեզ չէի խփել։ Ես տղեկին խփեի, ընկերներս։ Ոչ մեկ չեղանել առաջին ասեց, որ եթե ես
Չգիտեմ, իմ համար Так, ունենք երկու տեխնացություն, Արթուր եւ Վազգեն, ունենք էլի տեխնացություններ։ Ես առաջարկում դնենք նաև Էրիկի տեխնացությունը, որ ուղղակի ունենք նաև Էրիկի տեխնացությունը։ Էրիկը չէ, բարի է։ Պրոֆեսիոնալ սեփակ։ Արթուրը դրված է։ Չեն կարա ավել ձեն։ Հիմա պետք է քննարկենք։ Իրանից կարամ տամ։ Դավայ։ Դուք իրար հետ ոնց որ մենք երեք Так, ունենք երեք տեխնացություն։ Արթուր, Վազգեն, Էրիկ։ Հիմա սկսում ենք Ես Տիգրանի տեխնացությունն եմ դնում ամեն դեպքում։ Նաև Տիգրանի տեխնացությունը ավելացավ։ Շատ բարի։ Okay, ունենք 4 տեխնացու։ Արթուր, Վազգեն, Էրիկ եւ Տիգրան։ Շատ խառը, խաղը ոչ մեկ չի լսում։ 4-ից մինիմում ըստ իմ հաշվարկների 2-ը կարմիր են, 2-ը սև, չէ, տենց է ստացվում մաթեմատիկորեն եւ փաստորեն խառը բշտիկ է։ Դե լավ, ով է կողմ, որ Արթուրը լքի մեր դիեզերանավը, բարձացեք ձեռքերը։ 1, 2, 3, 4, 5 Արթուր 5 մատ եք պարզում եւ դուրս է գալի այս խաղից Արթուրը, դուրս է գալի խաղից Արթուր վերջին խոսքը եւ քարտը բացում եք։ Պարտադիր է բացել քարտը։ Կարող եք չբացել, եթե չեք ուզում բացել։ Պարոն Գլումով։ Բայց պարտադիր է, հիշում եք։ Վերջին խոսքը կարող եք ձեր ասել։ Հələ։ Դուք չեք սխալվել։ Ես եւ խաղացող եմ։ Սենց ասեմ, իմ կյանքում ես ինչքան խաղացել եմ այս խաղը, առաջինից դուս եմ եկել։ Դուք բոլորը չխախտեցիք այդ շփթան։ Աստորի ճակատից սա գրված է։ Չգիտեմ ինչից է, մազերից սա, թրաշից սա, ինչից է, բայց ինձ միշտ դուրս են անում։ Բայց հələ մի րոպե։ Ես խնդրում եմ իմ սև խաղացողին Բայց դեր քարտը բացեք։ Ես արդեն մյուս խաղին հանի են մարդուն ում որ ուզում էր։ Որովհետև ինքն էլ ասեց որ ինքը թաղայինն է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ծառայում եք Արթուրին։ Ես ինչ եմ դուք գնում եք այո, բաց դիեզեք։ Էլի չեմ տոկի քեզ ես գիշե։ Ջանը չեմ։ Ես կարա շուտ հատուկ Վազգեն ես։ Շնորհավորում ենք կարմիրներին, կարմիրները մեկ սև խաղացողի շատ արագ դուրս հանեցին։ Մնում է մեկը եւ մնում է ամենադժվարը կարծես թե։ Զգուշացեք, դռները բացվում են։ Հերթական գիշերն է եւ մնացել է խաղում ընդամենը մեկ սև խաղացող։ Պատկերացնում եք, թե ինչքան դժվար է լինելու նրան բոլոր կարմիրների դեմ խաղալու։ Բայց եղել են դեպքեր, երբ որ մեկ սևը հաղթել է բոլոր կարմիրներին։ Տեսնենք, թե ինչ է լինելու, ինչպես է լինելու եւ երբ է լինելու։ Իսկ դուք շարունակեք գրել կոմենտները, գրեք, թե ով է ձեզ ամենաշատ դուր գալիս այս ութնյակից, ով ամենաքիչն է դուր գալի, ով է լավ խաղում, ով է վատ խաղում, ում տեղը կուզեք լինել հենց դուք։ Օրինակ, գրեք, որ Նինայի տեղը ավելի լավ կներ խաղայի ես։ Մենք իհարկե Նինային այս պահին չենք հանի ձեր գրածի պատճառով, բայց շատ մեծ շանսեր կան, որ դուք օրերից մի օր կարող եք գալ եւ այստեղ նստել եւ խաղալ։ Ժամանակն է կանչենք թիկնապահին եւ հասկանանք, թե ում է այս անգամ փրկելու թիկնապահը։ Մեկ անգամ թիկնապահը կարողացավ փրկել շատ կարևոր մարդու կյանք։ Տեսնենք, թե ինչ է կատարվելու այսուհետ։ Եթե ինչ չփրկի կհանեն։ Ոյ, այդ իմունիտետ տվողը կարա էլի Նինային փրկի։ Մի քիչ հետաքրքիր չի լինի։ Ավելի լավ է Էրիկը լինի։ Թող անդադ Նինային փրկի, որ Նինան ստուգի աչուծախ։ Սիրելի թիկնապահ, դուրս եկեք թիկնապահ եւ ցույց տվեք, թե ում եք այս անգամ փորձելու փրկել։ Ում եք փրկում։ Եթե ինքը չի սպանում սաղի։ Բայց հասկացում եմ Էրիկը Վազգենին ուզում եմ առել։ Փրկվածը։ Ինձ թվում է ճիշտ փրկություն եմ ուղղել։ Ինտուիցիաս ասում է Վազգենի ստուգի, լոգիկաս ասում է Ռոբին ստուգի։ Հիմա երկու կռիվ է սրտի եւ մտքի, ով կհաղթի այս պատերազմի մեջ կիմանանք հետո։ Սիրելի թաղային, դուրս եկեք եւ հասկացեք,
Ով է, ինչ է, ինչու է եւ ինչ գույնի։ Մնացել եմ մենակով, չգիտեմ ինչ եմ անելու, անկեղծ չգիտեմ։ Թաղայինն է պարզեց, շատ արագ, կարծես թե այն ինչ որ իրեն հուզում էր, պարզել է, եւ հիմա մնում է, որ մենք հրավիրենք Սևին, եւ Սևը անի իր գործունեությունը, անցնի այն process-ին, որը որ իրեն այդքան դուր է գալիս։ Սև, դուրս արի եւ դուրս արի որսի։ Ինչ է մտածում Սևը, ում է ուզում վերացնել։ Խփելու են հեսային, իհարկե խփելու են։ Շատ խառնենք։ Եվ այսպիսով Սևը որոշել է վերացնել։ Սևը որոշել է վերացնել։ Լալալալա։ Գլուխս ուտում է ժողովուրդ ջան։ Փաստորեն շանսեր չկային, որովհետև երկրորդ անգամ մեկ մարդուն փրկելը անհնար էր։ Զգուշացեք, դռները բացվում են։ Ես բան եմ ուզում ասեմ Վազգեն ջան կներես, բայց ինձ թվում է դու ես մյուս Սևը։ Նախ որովհետև Արտուրը իր ամբողջ մարմնով ցույց տվեց մեզ դա։ Դու չէր մեր ստուգողը։ Չէ, Նինան։ Չէ, Նինան։ Ինքը ստուգված էր։ Այնա Նինան Ես ստուգված եմ, ես կարմիր եմ։ Ինձ թվում է դու ես հատկապես, որովհետև Նինային սպանեցինք, որովհետև եթե սպանեցինք որ նա սպանեցին, ես կարմիր եմ։ Շատ լավ է։ Նինային սպանեցին։ Բայց իմ լոգիկայով պետք է քեզ սպանեին։ Վազգենի տեխնացիոն առաջարկում եք։ Այո։ Հիմա ես կարող եմ խոսել, ընկերներ, տեսեք, բանը ինչ վերաբերում է Նինային սպանելուն, կարակ դրանից ինչ որ ենթադրեք, որ կարա ես լինեի, բայց այստեղ են պրոստը ինձ էր նայում, որ հենց էտա էտի շատ պարզ է, էլի, որ իր ընկերոջը կնայեր, հենց էտա նայեց ինձ, Արտուրը կնայր ինձ Մարմինը չի խաբում։ Չէ, ինքը նայում էր ինձ դիտմամբ, սենց հատուկ էր նայում, որպեսզի դուք ինձ վրա կասկածող մարդիկը համոզվեք դրանից։ Ուղղակի եթե դու չես, քեզ պետք է սպանեն։ Այսինքն եթե ձեզնից ինչ որ մեկը սև լիներ ու դուս գա խաղից կնայեր իր մյուս սև ընկերոջը։ Հենց որ ամեն ինչ։ Էրիկ ինչ կասեք։ Պարզավոր չէ։ Ազգանի տեխնատությունը լավն է, ինձ էլ է թվում։ Բայց ես նույնիսկ բացատրեք, որ ցանկացածը սև լիներ ու իրան հանեն, ինքը կնայեր իր ընկերոջը, տենց փուրը կտա։ Բայց միամիտ է արել, վատ ծաղծող էր առաջինը հելը, վախ նայում էր, սենց ակնհայտ էր ինձ։ Լավ չէր խաղում։ Առաջին խաղիցակ գնում։ Մի հատ ապուշ հանգամանքներից ասեմ, որ սերվի մասին խոսվեց։ Այս իմ կողքը շատ շուխուր էր։ Երբեք չէի հիշում ով է կողքը։ Ոչ չեմ շարժվել դուրս գալու։ Բայց կարող է դու ես եղել։ Հիմա նայեք բանը, ասում ես բացարձակ չեմ շարժվել, սրանք ուղղակի շարեր են իմ վրա։ Վազգեն, դուք դեռ միակ տեխնացուն եք, ձեր կյանքը փրկելու համար պետք է ինչ-որ Բայց չենք խոսում, Ռոբերտի մասին չենք խոսում, Ռոբերտի մասին չենք խոսում։ Ռոբերտի կոժից կուրկի մասին շատ Այո, եւ ձեր սեր Ռոբինի մոնալուց ինքը պիտի շատ ակտիվ հիմա լիներ, ինքը սենց Ու իդեպ Արտուրի վրա է կար այդ ցիանիդի այդ կապսուլայից Սա մեր հավաքածուն։ Այո, կստացի իմ վրա էր կա։ Բայց քոնը չէր երևում, բայց քոնն ու Արտուրին երևում էր։ Ես ականջողուն եմ։ Հիմա այս ժամանակը կանցնի կհանեք։ Ուրիշ թե գդացի։ Այլ տեխնացիություն բացի Վազգենի Էրիկի տեխնացությունը։ Տակ ակտիվություն։ Միակ մարդը, որ ի սկզբանե պահել է ամենալավ կապը Նինայի հետ, որ տենց իրանք շատ ընկերական են եղել, դա եղել է Էթերին։ Մի րոպե չէ, ես ու Նինան իրար շատ մոտիկ են։ Չէ, ես ձեր մոտիկություններ չգիտեմ, բայց Էթերին միշտ տենց առաջին մարդն է, որ դուրս են գալի ու առաջին սանվայ Նինան չկա։ Կարաս դու էլ լինես, բայց ինձ թվում է Էրիկն է։
Այ Ռոբերտին հանենք, էլի։ Եթե դու սև չես։ Ես հաստատ սև չեմ, ախպեր, անկեղծ ինձ իմ Վազգենն ա սևը։ Ռոբերտի տեխնացություններ եք առաջարկում։ Ես լրիվ ունենք Վազգենի տեխնացություն, ունենք Էրիկի տեխնացություն, Ռոբերտի տեխնացություն։ Էրիկի տեխնացությունը հասկանում եք, չէ՞, որտեղից եկա, որտեղ Վազգենի տեխնացությունը ես տվեցի։ Այո, որովհետև դու ուղակի ին վրա տեխնացիա ես կարմիր եմ, ինձ հանելու եք փոշման եք պրոստը, բայց այն բան չեմ ասում։ Ես էլ դնում եմ տագդար Տիգրանի տեխնացությունն է։ Ուղղակի առանց ոչ մի բանի հացեպով, որը որ մենք մի տարի տանջում ենք։ Դե հասկանում եմ, բայց հիմա ստեղ հարցը մի հատ բանն է, որ անլոգիկ պրոստ արվում է, օքեյ, թե կարմիր խաղացող ես եմ։ Մի վարքան, լավ, սա անլոգիկ է, բա կոժեց կուրկեն։ Այ կոժեց կուրկեն մտածելու տեղի տալիս է, բայց Նինան էլ է կոժեց կուրկը։ Շատ բարի։ Տակ, ունենք Վազգենի տեխնացությունը Էրիկի եւ Տիգրանի։ Ռոբերտին էլ։ Շատ բարի։ Եկեք էլ առաջարկեք։ Ով է կողմ, որ խաղը լքի Վազգենը։ 3 Դե կվյարկես չկվյարկես։ Վազգեն բարձրացրեք ձեր աջ ձեռքը եւ բարձեք 3 ման։ Բայց ես դեռ շանս չկա մնալ։ Դեռ մնում եք, դեռ որովհետեւ հիմա կարող եմ, այո, 3 ման։ Ով է կողմ, որ խաղը լքի Էրիկը։ Վազգեն չեք բարձրացրեք, բայց դե շանս կա որ 3 հոգով մեկին քվյարկենք, որ ես չհելում, Էրիկին։ Դե բա որն գոնե դուք հիմա պիտի ձեռքը բարձրացնեք ձեր։ Իմ, չէ, ուզում Էրիկին չքվյարկեմ։ Բա ում եք ուզում քվյարկել։ Այն նրան ում քվյարկեն մյուս երկուսը, որ շանս լինի։ Շատ բարի։ Էրիկին ոչ մեկ, Էրիկի շատ սովիտ է։ Այսինքն մի հատ հարց տամ, մենք քվյարկությունը մի անգամ չէ պետք է անենք։ Այո, ամեն։ Ես էլ հնարավորություն չունեմ եւս մեկ անգամ։ Ոչ։ Ով է կողմ, որ խաղը լքի Տիգրանը։ Բայց ես էլ չեմ կարող բարձրացնել։ Բա նենց որ։ Լավ, ես դուս եկա։ Ով է կողմ, որ խաղը լքի Ռոբերտը։ Դե լավ անի մոտ է, բայց շատ եմ։ Սև պարտի։ 2 ընդդեմ 3-ի։ Բայց ես քեզ չի հասկացել։ Ես դուս եկա։ Բա մի րոպե։ Ով է կողմ, որ խաղը լքի Ռոբերտը։ Ձեր բարձրացեք։ 2 հոգի։ Մի ձայն բորա։ Ով չի քվյարկել, Էրիկ դուք չեք քվյարկում առանց։ Ես քվյարկել եմ Վազգենին։ Իսկ ով է կողմ, որ Վազգենը լքի խաղը։ Էլի 3։ Իմ համար ես ի սկզբանե պրոստը մի քիչ սխալ էի հասկացել, իմ համար եթե անկեղծ մի հատ բան ունեմ, կյանքում եթե մեկը իր դենվածի դուրս է գալի, ես էլ դուրս եմ գալի իր դիմաց։ Ժորժ ջան, կարամ մի հատ քվեարկությունը լինի եւ քվեարկեմ մեքենաների հետ է, նորից է քվեարկում։ Ուշադիր, մի րոպե լսեք։ Մի հատ լսեք ինձ։ Քվեարկում եք ամեն մեկը մեկ անգամ։ Հասկանում եք։ Եթե դու ասում ես, որ դու իրան քվեարկում ես, ձերբար, կամ դուք եթե իրա դեմ եք, ոնց եք չեք, միջև համբերեք կարող է դուրս գալ։ Չէ, քանի որ 6 հոգի ենք, ես տրամաբանում եմ, որ 3 հոգի ինձ է քվեարկել, ես այն մյուսի, այն ում երկուսը նրան քվեարկեն, ես է քվեարկեմ, որ 3-3 լինի, էլ։ Բա հիմա իրա դեմ չեք քվեարկում։ Դե իրան ոչ մեկ չքվեարկեց, Ռոբերտին էին քվեարկում, ասի Ռոբերտին կքվեարկի։ Okay, լավ, հիմա նորից ենք սկսում, ունենք, սիրելես, ունենք 4 տեխնացու։ Վազգենը, Ռոբերտը, Էրիկը եւ Տիգրանը։ Ով է կողմ, որ խաղը լքի Վազգենը։ 3 ձեռք։ Խնդրում եմ բարձրացրեք 3 մատ, որ մենք տեսնենք։ Ով է կողմ, որ խաղը լքի Ռոբերտը։ 1։ Ռոբերտ, դուք 1 մատ միացրեք, բարձրացրեք միացրեք։ Ով է կողմ, որ խաղը լքի Էրիկը։ 1։ Ով է կողմ, որ խաղը լքի Տիգրանը։ 1։ Վազգենը լքում է խաղը։ Ձեր վերջին խոսքը եւ բացեք ձեր։ Ճակատագիրը ձեզ շանս էր տալի, որ ինձ չհանեք, բայց դուք էլի սխալվեցիք, դուք ստուգված կարմիր լինելով սխալվեցիք։ Ես կարմիր եմ, ահա իմ խաղակարտը։ Իսկ սևը շատ խելոք է, որ ձեզ աղարգելի աղջիկներ, եթե իհարկե դու չես, ձեզ այսպես ուղղակի մատերի վրա պտտացրեցին ձեզ։ Լավ դե ոչինչ Վազգեն ջան, sorry։ Իսկ ես այն մարդն եմ, որ ուզում էի հաղթենք։ Վազգենն մարդն էր, որ ուզում էր, որ կարմիրները հաղթեին իսկապես, բայց չկարողացավ ձեզ համոզել։ Վազգեն, շնորհակալություն։ Վազգենին, հա, Վազգեն ջան կներես։ Չէ, Էրիկը չի։ Վազգենը գնում է։ Ես սկսեցի կորից կուրտկի վրա արդեն։ Վազգենը գնում է։ Ուշադիր, սևի շանսը, սևերի էլ չէ, սևի շանսը ամեն գիշերվա ընթացքում շատանում են, ուշադիր խաղացեք, կարմիրներ, ավելի ուշադիր եղեք։ Խնդրեմ թիկնապային, ինձ բրոնյակը տասել է, սա հաստատ ինձ։
Տիկնապա ինձ բրոնյա կտաս խնդրեց Էրիկը։ Տիկնապա լսեցիր Էրիկը։ Դիեզերք լսեցիք Էրիկին, Տիկնապայից խնդրում են իմունիտետ, տեսնենք։ Ինձ էլ էլի։ Զգուշացեք, դռները բացվում են։ Այև հերթական գիշերը տեսնում ենք, որ սև խաղացողը կարողանում է մանիպուլացնել կարմիրներին և նա դեռ խաղի մեջ է և ամեն վարկյան, ամեն րոպե, ամեն ժամ նրա շանսերը այս խաղում հաղթելու էլ ավելի շատանում են։ Բայց կարող է կարմիրները հեսա հավաքվեն և բռնեն և հասկանան, թե ով է սևը և վերացնեն նրան, բայց սևը հաստատ մեկնումեկին այստեղ կվերացնի, եթե իհարկե այդ մեկնումեկին չպրկի մեր սիրելի Տիկնապահը։ Անուշիկն ու ես հաստատ կարմիր էինք, Էրիկը Վազգենին հանեց, ուրեմն Էրիկը սև է։ Իմ տրամաբանությունը սենց է աշխատում։ Ոյ, գլուխս ծափում։ Տիկնապահ, Տիկնապահ, նаш Տիկնապահ, դուրս արեք և ցույց տվեք ում եք այս անգամ որոշել փրկել։ Ում եք փրկելու, Տիկնապահ, ցույց տվեք, ցույց տվեք մատիկով։ Ամեն անգամ Տիկնապան ինձ հարցնում է ում, ես չգիտեմ ում եք ուզում փրկել։ Okay, շատ բարի, շնորհակալություն։ Եթե սեյվա չէ դուս եկել, լուրջ եմ ասում կներանամ։ Սիրելի թաղային դուրս եկեք և տեսնենք, թե ինչ է կատարվում։ Թաղայինն է դուրս գալիս և ստուգում է խաղացողներից մեկին։ Թաղային դուրս արի և տեսնենք, թե ինչ կասես դու և ում կստուգես դու։ Թաղայինը դուրս եկավ, ստուգեց, շնորհակալություն թաղային, շնորհակալություն թաղային։ Եվ հիմա սևը, սև, դուրս արի և տես թե ինչ ես անում, ով է հերթական զոհը սև խաղացողի, դա կարծես թե ամենահետաքրքիրն է։ Կրիտիկական սխալ եմ արել, ինձ թվում է աշխարհի ամենամեծ սխալն եմ արել ու փրկել եմ Ռոբին ու ինքն է սևը դուրս գալու։ Ում է վերացնելու սևը դեռ պարզ չի, որովհետև սևը դեռ մտորումների մեջ է։ Շուտվանից էի նկատել, բայց Ռոբերտի կոժից կուրկեն շատ սև է, էլի։ Ինձ հաստատ սպանելու է, որտեղ կոժից կուրկի վրա վատն ասած։ Եկավ պահը, դդը։ Ոսի աղջիկը որոշում էր հաստատ։ Դանդաղ որոշում էր։ Սևը գնում է իր կապսուլայի մեջ, հանգիստ շարունակում է քնելը, գիշերը դեռ երկար է, բայց ինչ-որ մեկի համար գիշերը ոչ միայն երկար է, այլ հավերժ։ Հավերժ գիշերի կամ գիշերո ներքո խաղացողներից մեկը կլքի մեր տիեզերանավը և կգնա դեպի հեռավոր սառը աստղեր, որոնք որ հեռվից սառն են, բայց որ մոտիկանում ես իհարկե տաքանում են։ Դե ինչ։ Եվս մեկ զոհ, իսկ մենք շարունակում ենք և գալիս է հերթական առավոտը մեր տիեզերանավում։ Զգուշացեք, դռները բացվում են։ Կոմ Էրիկնո, կոմ Ռոբը վստահ եմ, Անուշիկը վստահ եմ, ուզում եմ հասկանամ դեբիլ եմ, ես Տիգրանի սպանում։ Անուշը հաստատ կարմիր խաղացող է էթերի, հիմա ինձ լսի։ Եղը կարմիր խաղացող Սլիվ Չիպիկի Սարևի ճոխսեմ։ Գրեմի Սարև հիշում ես Տիգրանը ինչեր էր ասում։ Կատվի արև հայեր
Իրա կապի արես, լուրջ եմ ասել, Շլապա ես երթվալու կարիչ։ Իրա կապի, նայ։ Ընդունեք Երիկի տեխնատությունը։ Ընդունել ենք Երիկի տեխնատությունը, ինչ որ բացատրություն կա։ Էթերի կրվելու են։ Բայց ես կվատանամ, որ պարզվի դու ես, գիտես չէ։ Որ պարզվի դու ես։ Ուրեմն քեզ եմ բանում, սպասի։ Հələ մի րոպե եկեք հիշենք անցած ռաունդում ինչ ա եղել ու ըստ դրա ես նոր մի ժամ էի փորձում հիշեի։ Իրանք կասկածում ենք, դու շատ։ Հա, իրանք կասկածում ենք, բայց մենք բոլորս չենք կասկածում Վազգենին։ Ես Վազգենին ես էլ եմ կարմիր։ Նինան էլ ասել է, հիմա եկեք մի հատ Ռոբերտի անցած ռաունդը հիշենք ու Տիգրանի հետ իր բիֆը հիշենք, էլի։ Հիշում եք կոժես турքի վրով ինչ ասեց։ Okay, դիսը կարող եք։ Ես։ Նայեք, առավոտվանից բուլինգ եք ինձ ենթարկում, կոժես կուրտքեն, ցեպը, ու ես ձեր կարծիքով դեբիլ եմ, որ Տիգրանի վրա ոչկա գլորեմ, վերջում էլ սպանեմ Տիգրանին։ Դու մտածում ես, հեսա էթերի ինք խափես, հեսա ինձ էլ կհանես ու հələ որ իդեալական մոտը։ Ունենք Երիկի տեխնատությունը։ Ես դնում եմ Ռոբերտի տեխնատությունը։ Ունենք Ռոբերտի տեխնատությունը։ Կամ Ռոբերտը։ Ասեք, ես պրոստը ուզում եմ հասկանամ էթերի երջանիկ տրամադրությունը, որ սա խաղի սկզբից վերցել է իր վրա ու որոշումներ անում։ Ես երկու հոգի, որ իմ համար չգիտեմ, այդ դուք երկուսով եք, որտեվ Անուշիկն էլ ստուգված է, բացի դրանից Անուշիկի իմ աղբերն է։ Բայց որ պարզվել է սևը դու ես, չէ։ Իմ համենք մենակով երկում եմ։ Չէ, պատրաստ ես։ Ես քվեարկում եմ։ Ես լսի կամ իդեալական խափող։ Ես պրոստը իրան շատ վաղուց 12 տարի գիտեմ։ Բայց հենց այդ է ջոգում ես, դու ինձ ընդհանրապես չես ճանաչում։ Շատ բարի։ Okay, ինձ շատ հետաքրքիր է պրոստը։ Իմ ասում եմ, անցած ռաունդում ձեր երկուսի մեջ այդ բանը կար, էլի, այդ կռիվը կար։ Ես հիմա եթե ինքն կարմիր խաղացողներ կան, թե մնում են Երիկն ու Ռոբերտը։ Չէ, եթե այդ լոգիկայով էինք նայում, եթե ինձ խփում էին Տիգրանին էինք կասկածում։ Չնայած հա, Տիգրանին կարող ենք կասկածենք։ Ես Տիգրանի վրա վստահ չէի, որ ինքը ես չէի կասկածում Տիգրան, ես հենց ձեզ երկուսիդ եմ կասկածում։ Շատ բարի։ Բայց ինչ շատ։ Քվեարկում ենք։ Ով է կողմ որ խաղալքի Երիկը։ Մի արա։ Երիկ։ Սպասի, մի արա։ Հեսա մի քիչ սպասի, Ռոբերտի վաղ ձեռդ կբարձրացնի։ 2 թե 3, բարձրացնում եք ձեռը։ 3 հոգի, Երիկը լքում է խաղը ձեր վերջին խոսքը եւ բացեք ձեր քարտերը Երիկ։ Ես կարող Շատ բարի, զգուշացեք։ Դռները, Երիկ, դուք եք Երիկ։ Երիկ կներես, գիտեի որ սխալ։ Նստեք։ Դու ես։ Դու մեր։ Աղաչի պրծեդը։ Աղը շարունակվում է։ Իմաստ կա, բայց։ Իմաստ կա, իհարկե։ Բայց պարզ է։ Լավ ռոբ։ Զգուշացեք, դռները բացվում են։ Հերթով իրար հետևից բոլոր ուժեղ խաղացողներին նա հանեց եւ հիմա կարծես թե վայելում է, բայց միգուցե հարցերը լուծվի հենց այս պահին, չնայած չգիտեմ։ Թիկնապա, դուրս եկեք եւ փրկեք, ում կյանքն եք ուզում փրկել։ Լավ մտածեք։ Չգիտեմ։ Ում կյանքն եք ուզում փրկել։ Շատ բարի, օքեյ։ Շատ կարևոր խորամանկ քայլ հենց նոր արեց Թիկնապահը, որովհետև սև խաղացողը հիմա պետք է դուրս գա եւ սպանի նրանցից երկուսից մեկին։ Եթե փրկված լինի եւ թե սև խաղացողը սպանի հենց նրան, ում Թիկնապահը փրկել է, միգուցե նրանք կարողանան սևի գլուխը ուտել։ Ահա թե ինչումն է իմաստը։ Հասկանում եք ինչքան հետաքրքիր է։ Թաղային դուրս եկեք եւ ստուգեք մեր խաղացողներից որևիցե մեկին, որ հասկանանք թե ով է սև, ով է կարմիր։ Ես հասկանալու բան չունեմ, ես ամեն ինչ գիտեմ, բայց դուք դեռ միգուցե չգիտեք եւ թաղայինը միջև վերջ թո խաղա։ Ես իրոք այսքան վստահ եմ։ Ոյ, բայց հələ դրան դու տեսե։ Սև խաղացող դուրս եկեք որսի եւ լավ մտածեք սպանելուց առաջ, որովհետեւ միգուցե այն մարդը, ում որ դուք ուզեք սպանել, ինքը իրան փրկել է եւ այդ դեպքում ձեզ շատ դժվար կլինի խաղալ եւ շարունակել խաղը։ Մտածեք։ Բոլորը արդեն գիտեն, որ ես եմ, ես կարամ հանգիստ sense
քայլեմ, երկու պտույտ անեմ ու երկեմ այդ ընթացքում։ Բայց ես ձեզ հիշեցնում եմ Սև խաղացող, որ եթե դուք հիմա սպանեք այն մարդուն, որը որ ունի իմունիտետ, նա չի մահանալու եւ նրա կքվեարկեն ձեր դեմ։ Դե մտածեք։ Okay, մտածեք։ Ժամանակապատենք։ Ռոբին ճահավոր մարդ ես դու բայց։ Անտանելի։ Ռոբ ահավոր մարդ ես դու։ Ռոբ մենակ ես երկելու։ Հերու գնա չգազ մոտիկ։ Ստոր։ Ահա։ Ահավոր մարդ ես դու Ռոբեր։ Ես անգամ չգիտեմ, իմաստ կա ասելու զգուշացեք դռները բացվում են, թե արդեն ամեն ինչ պարզ է։ Դե լավ, թողան եւ նայեն իրար աչքերի մեջ։ Զգուշացեք դռները բացվում են։ Եվ այս առավոտը սև գույնով ներկված առավոտ է, որովհետեւ սևերը հաղթեցին։ Իսկ ավելի ճիշտ հաղթեց սևը։ Եվ ես Ցույց եմ տալիս նաև։ Ես քո հետ եմ։ Լուրջ եմ ախի։ Մերսի կյանքում առաջին անգամ եթե անկեղծ ասեմ սև եմ եղել ու իրոք իմ համար սկզբից ստրեսային էր ու եթերին իրականում ճիշտ էր ասում, որովհետև ես շատ էի սենց փակվել, որովհետև չգիտեի ինչ անեի, բայց ստացվեց նենց որ արտաս սև լինես ավելի ուրիշ ձև։ Իսկ ինձ ամենաշատը հուզում է Ռոբերտի փիսիկի վերջը։ Ուշադիր կլսեք, ասել եմ գրենի, նենց որ եթե ուշադիր լինեի։ Վերջ։ Դուրս անուշիկը սար։ Դուրս է գալիս, այո։ Արի կյանք։ Գնացինք կյանք։ Կերքեմ քո համար։ Ամեն դեպքում դու սև լինես կարմիր, թե սպիտակ, ես քեզ սիրում եմ։ Դե ինչ, ավարտվեց մեր խաղին առաջին փուլը եւ կարմիրները դեռ կունենան հնարավորություն, կունենան շանս ռևանշի, որովհետեւ այս խաղում հաղթեցին սևերը, ավելի ճիշտ սևը, Ռոբերտ, բրավո։ Մոնք 3-ի YouTube-յան ալիքով շարունակվում է Մաֆիադորը, սա խաղ երկրորդն է, Պազիկ տիեզերանավի համար։ Ես անգամ մեզ անգամ անունը դնենք Տազիկ։ Լավ գնում ենք այս Պազիկով, էլի Պազիկը կարմիրների որոշածներ, կարող է Տազիկ դնենք այս անգամ։ Իբր ինքնը բանա փոխել ես։ Ոնց ես անենց արեցի, որ ինքը դուրս եկավ։ Մինչև դրանք իրար հետ զրուցում են, ես հիշեցնեմ, որ մեր YouTube-ասել հասարակությունը կարող է կոմենտներում լինել մաքսիմալ ակտիվները լինելու են այստեղ եւ խաղալու են իրանք իրար դեմ կամ էլ միգուցե մեգա աստղերի հետ միասին։ Так, մեգա աստղեր։ Բիոնսե։ Արեք Սևերին, որոնք որ փայլուն հաղթանակ տարա։ Ռոբը իր վրա տարավ այդ ամենը։ Այդ ինգրանի իմել չի տարավ։ Չի տալի։ Նորից բաժանում եմ ձեր այս անգամվա քարտերը։ Հնարավոր է որ Ռոբը խնդրում եմ։ Իմեյլի նույնը կտար։ Ձերը աշխատել եմ նույնը, տալ, այո։ Ես ինձ առաջին հանելու։ Աստան եթե ուրախացար, ուրեմն հետ հաշվարկով ենք բացելու, հիշեցնեմ, զգուշ եք նայում։ Խնդրում եմ ուշադիր եղեք։ Կարմիրների մոտ կարող է լինի 2 քարտ։ Կարմիրների մոտ կարող է լինի 2 քարտ։ Ես լինեմ օրինակ։ Պատրաստ եք։ Հետ հաշվարկ 3, 2, 1։ Так. Ինչ կարող եք ասել, Ռոբ։ Վայ, նախ շատ ուրախ եմ, շնորհակալ եմ, որ հազիվ ես կարամ հանգիստ խաղամ այս խաղը։ Ձեզ ոչ մեկ չի հավատում այլ։ Հայ։ Ինչ ուներ կանեմ։ Եսը իմ կյանքում է բան չփոխվեց, երեխեք էլի կարմիր եմ։ Իսկ թվում է սա նույնն է անգե։ Կարմիր, բայց հիմա արդեն փուլ ունի։ Այո, արդեն փուլ ունի։ Շատ բարի։ Հիմա շուտով կիմանանք, թե ով է կարմիր, ով է սև, ով է թաղային, ով է տիկնապա։ Զգուշացեք, դռները բացվում են։
հիշեցնեմ մեր բոլոր YouTube դիտողներին, որ սա Մաֆիադորն է, Monk 3 YouTube-յան ալիքն է, նոր ալիք ենք եւ շատ ենք ուզում, որ դուք լինեք ել ավելի ակտիվ, որովհետեւ ձեր ակտիվության շնորհիվ մենք կնկարենք ել ավելի լավ ծրագրեր, ել ավելի լավ նախագծեր եւ ել ավելի շատ ու երկար տարիների կյանք ունենանք մենք եւ դուք իրար հետ։ Իսկ հիմա պետք է ծանոթանանք Տիկնապայի հետ, պետք է ծանոթանանք Թաղենի հետ, կիմանանք թե ովքեր են սևերը եւ մեր խաղը կսկսվի։ Շուրջս կտրվում է լարվածությունից։ Բա ոնց անեմ, որ ինձ առաջինը չհանեն։ Այս անգամ շատ հեշտ գտնելու եմ սևերին, որտեվ արդեն բարձր ոնց է խաղում։ Ես вообще մաֆիա լավ չեմ խաղում։ Ես մաֆիա 2-ն եմ լավ խաղում։ Դե ինչ սիրելերս, ժամանակն է հասկանալ թե ով է այս խաղի թիկնապահը։ Սիրելի թիկնապահ, հարգելի թիկնապահ, դուրս եկեք, տեսնենք ձեր դեմքը, ծանոթանանք իրար հետ եւ հասկանանք։ Բարև ձեզ։ Դուք պաստորեն ամեն խաղի ժամանակ, ամեն գիշերը կարող եք մեկ հոգու փրկել։ Անկամ ձեզ։ Կամաց, միշտ ձեզ չեք կարող, մի անգամ կարող եք ձեզ մնացած բոլոր դեպքերում, մնացածներին, լավ խաղ եմ ավտում ձեզ։ Ծանոթացանք Տիկնապայի հետ, մեկ գիշեր, մեկ փրկված խաղացող, մեկ անգամ կարող է ինքը իրան փրկել մնացած բոլոր դեպքերում, պետք է փրկի ուրիշներին։ Առհասարակ ինձ թվում է, որ մարդ արարածը պետք է մնացածի մասին ավելի շատ մտածի, քան իր մասին։ Չեմ ուզում ուրիշներին փրկեմ, խի ուրիշներին փրկեմ, հələ ոչ մի բան չգիտեմ։ Ուզում եմ միշտ ինձ փրկեմ։ Ժամանակն է հասկանալ, թե ով է մեր Թաղայինը, որ կապսուլան կբացվի։ Թաղային։ Ահա, տեսանք Թաղայինին միանգամից։ Շատ բարի, ամեն խաղի ընթացքում դուրս եք գալի գիշերը, ցույց եք տալի մատով եւ ես ես ասում եմ ինչ գույն է այդ խաղացողը, մեկ անգամ կարող եք ստուգել։ Լավ է։ Թաղայինի հետ էլ ծանոթացանք, իսկ հիմա կարծես թե ժամանակն է ծանոթանալ սևերի հետ։ Սևեր, դուրս եկեք տեսնենք ձեր սև դեմքերը։ Միգուցե պայծառ դեմքերը, բայց ինչ է լինելու հետո։ Ծանոթացեք իրար հետ սև խաղացողներ։ Դա էական չի, հիմա կարող եք չորոշել, կարող եք քննարկումներից հասկանալ թե ում եւ ինչու, բարձ է։ Լավ խաղ եմ ձեզ մաղթում, սպաղեցրեք ձեր տեղերը։ Սևերին հետ է ծանոթացանք, խաղը թեժ է լինելու ինձ թվում է, որովհետև խոխմա դեմքեր են սևերը իրականում շատ և անսպասելի սևեր են, էլի դենց անսպասելի սևեր են, ոչ մեկ իրենցից չի սպասում, որ նրան կարող են լինել սևերը։ Զգուշացեք, դռները բացվում են։ Դե ինչ, ծանոթացանք, ես համենայնդեպս գիտեմ սևերը ով են, գիտեմ Տիկնապան ով է, ես գիտեմ Նինա ով է իհարկե մեր Թաղայինը և սկսվում է ամեն ինչ նորից, ուշադիր, բոլորին լավ խաղ եմ մաղթում, գնացինք։ Ես խաղում եմ Վազգենի և Էրիկի, դու բլեք, որտեղ մեղքի զգացում ունեմ։ Իրոք է։ Տենց վիդեոյի ամոք վիժեների ես պիտի բերեմ։ Չէ, եթերին շատ կասկածելի խաղ խաղում եմ։ Սևերը ընկերներ չէին, ոնց որ մոտիկ, մի քիչ երկար է, անցածի համար։ Սենց ասեմ, դաժե Անուշ Էրիկ վերսես ռանդոմ զույգ։ Ես Անուշին 10 տարի է ճանաչում եմ։ Միակ զուտ փաս ներկայացնեմ, էթերին եկավ, ես Էրիկի բանի հետ եմ խաղում, այն խաղը ծամեցիր, հոտնակ։ Ասածս էլ է, որ ըստ ինձ, որ դու հիմա պրոստո ուզում ես ցույց տաս, որ դու վայ խելար չեմ հասկանում ես խաղը։ Այդ իրականում դու այսօր սև ես ընկես,
հարգելի եթերի, խնդրեմ թաղայինի կարա ինձ Բայց ստուգի։ դա միշտ է պիխի։ Ըստ իս, ես իմ ինտուիցիան եմ ասում, որովհետև շատ sense միանգամից ես խաղում եմ Վազգենի, դու ուզում ես շուտ անել։ Չեմ ուզում շուտ անել։ Ես վստահում եմ Նինային։ Օպրեստիկ։ Իսկ ես արդեն ձեզ չեմ վստահում, որովհետև ես Նինային այս խաղին բավարար չեմ վստահում։ Նայ, ասեցի Անուշ արդեն գնա։ Ես չեմ էլ ասում, ես չեմ էլ պնդում, ես ասում իմ համար այս բային կասկածելի էթերի այս խաղը, որովհետև առաջ ապրեստի։ Արթուրն էլ եկեք խոսի էլի, մի հատ դեսենք։ Այ օրինակ Վազգենը, որ լռելուց երկար լռելուց հետո ասես թո Արթուրն է խոսի։ Ինչ եք կարծում, ինչա։ Դու էլի վատ ես խաղում։ Ես միշտ եմ վատ խաղում։ Աշկես դու էլի սև։ Ինչ չէ խաղացել։ Ինձ ես խաղում չեմ խաղացել։ Իշխանստեղ որ Արթուրին միշտ հանել են միշտ առաջինը։ Ես չեմ խաղացել։ Եկեք տրադիցիան կոտրենք, էլի պահենք։ Բայց խի կարաս օրիգինալ գտնվեց կյանքում։ Հիմա չենք վերջ։ Ստան ով որ քիչ են խոսացել մի հատ խոսան իրան։ Խոսացեք, ով է քիչ խոսացել։ Նինան քիչ խոսացել։ Նինան իստում է խոսացել է 4 խաղի համար։ Ժողովուրդ, ես կարմիր եմ նույնիսկ պաշտոնավոր չեմ ասի ինչ պաշտոնի եմ։ Այո։ Բայց կարա ասի։ Ես չեմ նշել ինչ պաշտոնի։ Բայց կարող է սև խաղացող է եւ ձեզ խաղալի։ Քանի որ այստեղ կարա լինի թե թիկնապա թե թաղային, ես չեմ ուզում ասեմ Այսինքն թիկնապահն ես, որտեվ թաղայինը չի հիշեցիր։ Չէ, դե շերիֆ եմ ուզում ասեմ, սովոր եմ։ Նինա, դու աչքի սալաբուլա ես երևում։ Այքան արամ, դե Ես կասկածում աղջիկներից մեկի երկուսի վրա, մեկի թե երկուսի։ Մեկի երկուսի։ Ապացուցի, որ աղջիկ ենք։ Մեր տիեզերնայում իհարկե ամեն ինչ կա, բայց ոչ այդքան միա։ Դե հիմա Արտուր, ուրեմն կարաս ես անկեղծ Նինային վստահում եմ Անուշին ստուգի մի հատ տես։ Ինչ գույն է։ Ես չասեցի ինչ պաշտոնի եմ, ես չասեցի ինչ պաշտոնի եմ։ Սովորական կարմիր եմ անդել։ Ես թվում է որ կարելի է նախնական կանխատեսումները ավարտել։ Կարամ մի հատ հետաքրքիր Իհարկե։ Ոչ ես մտածում մյուս պաշտոնը կարող է ես եմ գիտեմ որ պաշտոն։ Տեսնեք։ Сделайте ваши ставки, господа։ Եվ այսպիսով Վազգենի ինչ որ բան է ուզում ասել։ Ուզում եմ ասել, որ sense օթի մեջ ուղղակի բանը թիկնապահը, ով որ թաղայինը թող մեծ տիկոին էլ ուշադիր լինի ամեն դեպքում։ Հա, էլի Տիժանին միշտ ուշադիր եղեք։ Զգուշացեք, դռները բացվում են։ Էթերի ստուգի։ Առաջին գիշերն է, որի ընթացքում ինչ որ հետաքրքիր բաներ տեղի կունենան հաստատ եւ միգուցե կունենանք զոհ, եթե իհարկե թիկնապահը չփրկի այն մարդուն, ում առաջինը իհարկե կսպանեն։ Ես ուզում եմ, որ դուք եւս մեկ անգամ ուշադրություն դարձնենք մեր կերպարների վրա, թե ինչքան աշխատանք է արվել այդ մարդկանց վրա։ Հագուստի մասով, մազերի մասով, մեյքափի մասով եւ իմիջիալից կարող եք նաեւ կոմենտներ գրել բոլոր այն մարդկանց մասին, որոնք որ կադրում չեն երևում եւ ում աշխատանքն եք դուք ավելի շատ գնահատում։ Մարդ, որը որ դիզայնը հորինեց, մարդ, որը որ մեյքափ արեց, մարդը, որը որ մազերը սարքեց։ Վերջը իրենց է հաճելի կլինի, մենք էլ կունենանք հավելյալ կոմենտներ։ Ինձ եմ փրկելու, որտեվ հենա Վերովս արդեն ես իմ ինչեր էին խոսում, միանի սև եմ, բան եմ, նավսեք էլ է շարից փորձանքից հեռու։ Սիրելի թիկնապա, դուրս եկեք եւ ցույց տվեք, թե ում եք ուզում փրկել։ Միգուցե ճիշտ ընտրություն լինի, միգուցե սխալ։ Անցյալ խաղում հիշեցնեմ, որ թիկնապա առաջի գիշերը փրկեց ճիշտ մարդուն եւ այդ ճիշտ մարդը կարողացավ ապրել։ Իսկ հիմա շատ բարի, որոշումը այդպիսին էր։ Okay. Ինչպես կասեր, Տիգրան մեծը своя рубашка ближе к телу։ Տիգրանը փրկեց Տիգրանի, այդպես տեղերոց։ Թաղային, դուրս եկեք եւ ստուգեք ինչ որ խաղացողներին, որտեղ է մեր թաղայինը։ Թաղային։ Դեն ասում աստուգ է, ուսով եմ ոչ ինձ։ Էթերին ստուգի։ Ստուգվեց, ինչ որ մեկը ստուգվեց և թաղայինը իմացավ,
գույնը այդ խաղացողի, ինչ դա իրեն կտա կամ չի տա, կիմանանք շատ շուտով։ Իսկ հիմա կանչենք սևերին։ Սևերը դուրս են գալիս եւ տեսնես թե ում են ուզելու սպանել։ Սևեր դուրս եկեք։ Շատ արագ։ Ում եք որոշել առաջինը վերացնել։ Շատ հետաքրքիր է։ Քննարկում են ինչ-որ բաներ շատ լուրջ քննարկում են։ Լիքը ժամանակ ունեն քննարկելու։ Հա, վերջը։ Բա-բա-բա-դամ, տարարարամ, տեղավորվեք սևեր, տեղավորվեք, ունենք զո համար 1, ունենք զո համար 1 սիրելներս և եթե հանկարծ իհարկե, թիկնապահը անցել էր այս մարդու կողքով և փրկել էր իրեն, նա դեռ կշնչի, եթե ոչ, նա կդառնա, ինչպես ասել ենք անցյալ խաղում, սարցեգունդ դիեզերքում և կսլանա դեպի չէ, արևի շուրջ, այսպես անվերջ պտտվելու է։ Տակ, զգուշացեք, դռները բացվում են։ Դե ինչ, լույս բարի, բոլորի համար լույսը բարի էր, կարծես թե բացի Տիգրանից։ Բայց ասցիկ կարծես թե ուրեմն Ես շատ ուրախ եմ, որ Տիգրանը դուրս համա։ Իմունիտետ են տվել։ Բայց Տիգրանը փրկված է։ Ինչ որ մեկը Տիգրանին փրկել է։ Նշանակում է կարմիրը։ Անուշիկ քի նեղվեցիր։ Չէ։ Որտեվ մի տեսակ վստահ է, որ դուք երկուսով եք։ Ժողովուրդ, Անուշիկը ֆուլ կարմիր խաղացող է։ Ու երկրորդն է դու Անուշիկը ֆուլ կարմիր խաղացող է, ես շատ ուրախ եմ, որ դու դուրս եկար։ Շատ ուրախ։ Որտեվ ես գիտեմ ով է թիկնապա, ու ես թիկնապային ասել եմ, որ ինձ փրկես գիշեր։ Այո։ Ես իրան աշխարհ եմ, բայց չեմ ասի ով է թիկնապա, որտեվ վտանգավոր կլինի իր համար, մեր պետք։ Okay, մի րոպե, դու թիկնապահ եղար։ Այո, Տիգրանը հաստատ կարմիր խաղացող է, որտեվ Տիգրանի սևը սպանել է, չնայած։ Բայց կարելի խափեի։ Ուշադրություն։ Կարող է սև խաղացողները այնքան խորամանկ են, որ մեկ սևը սպանել է մյուս սևին։ Ես դա էլ եմ մտածել։ Իմանալով, որ նա կփրկվի։ Տիգրանը ասեց, ուշադիր լսեք, Տիգրանը ասեց, որ ես աչքով տվել էի, և դա ինձ փրկել է։ Так что չեք կարող 100%-ով ասել, որ Տիգրանը Անցած խաղը հաշվի առնելով այդքան ստացվեց։ Մի հատ եկեք ուշադիր լսենք Սաղի խոսացածները։ Այս մարդը սկզբից ասեց, որ պաշտոնավոր է Արտուրը։ Մի րոպե։ Եկեք հավատալ։ Որ առաջինը չհանենք խաղի։ Եկեք հələ գնանք այդ ուղությամբ։ Ինքը հիմա ասում է Անուշը հաստատ կարմիր է։ Կարա տենց բան լինի։ Ու Տիկոնը լավա որ քեզ փրկել է։ Այս կողմը եկեք լսենք կարմիր։ Ես 4-ից, այստեղն է։ Ինչ որ մեկին։ Ստուգել է։ Իսկ երբ ենք իմանալու պատասխանը։ Ես ասեցի պատասխանը։ Պետք է լսեք։ Ես խոմ չեմ բարձրացնելու։ Լսի, որովհետև մի տեսակոտ ես։ Ես հաստատ կարմիր եմ, դու ինձ վրա բան արել։ Այ մամա նորմալ է, բայց եթե ես սև խաղացող եմ, ես հասկանամ Իգորը ինչի հենց այս պայն որոշեց, որ կարար սևերը տես խարդախությամբ դիմեին մի անգամ։ Ես ինչի որոշեցի։ Ես հարցին պատասխանեցի, որովհետև Էրիկը ասեց, որ նա հիմա 100% կարմիր է, ես էլ ասում եմ, որ 100%։ Չէ, ինքը կարմիր է հաստատված ինչ-որ բան Ամեն բացի դրանից մի մոռացեք, որ ես այս նավի կապիտան եմ և ինչ կարող եմ
Եվ ինչ ուզում եմ։ Բայց ով դու գիտես որ ինքն է հաստատ ընտրի ով կարա։ Ես ոնց ենք իմանում Հիմա ես որ պատասխանեմ տեխնացություններ Ես ինձ թվում է Անուշիկը շատ կարմիր խաղացող է Տիգրանը բայց չեմ հասկանում հիմա եթե Անուշին հանենք Տիգրան դու քեզ զայլացնում Թե չէ Անուշիկը Նինան կարմիր է Կարմիր եմ ես երեխեք ասենք ֆակտ երևում Տեխնացություններ Մի բան եմ ասում, անկեղծ եմ ասում, շատ հավանական է, որ սևերը իրար կրակել են։ Եկեք այս անգամ ռիսկի չդնենք Տիգրանի տեխնացությունը լինի։ Okay, ինչքանով Դու առաջի խաղը Ինչքանով դուք երկուսդ ասում եք ինչքանով վստահ պետքա լինի Տիկոն այդ բուժակի ինչ է անունը Բուժքույրի կամ բուժեղբայր Ինչքանով պետքա թիկապայի վրա վստահ լինի որ աչքով տա հետո ինքը իրան հետ լավ է լուրջ խաղացավ Բայց ինքը չի կարող իմանա թիկնապահը ով է Դա ինչ պետքա ինքնին Տեսեք, ես խաղի վերջը ասում եմ, կամ իմ հետ եք խաղում կրում եք խաղը կամ չէ։ Այս երկուսը սև խաղացող են, այս երկուսը։ Այսի արդեն նշանակում է, որ ինքը հենց իրան սև է, հենց նոր իրան սև է։ Ինչա, ինքը իրան կրակել է։ Տեխնացություններ։ Չգիտեմ, սպասեք, ում ունեմ։ Ես ստուգել եմ Անուշիկին։ Okay, հասկացա։ Տիգրանն էլ հենց նոր Իգորի ասած խաղն է գնացել, սևերը փորձում։ Տիգրանի տեխնացությունը ընդունված է, ուրիշ։ Ես էթերի տեխնացիա։ Էթերի տեխնացությունը ընդունված է։ Անուշիկ ինչ ես խոսում, միակ կենտրոնացի։ Տիգրանի եւ էթերի տեխնացությունները ընդունված են։ Որ սև խաղացողն եմ, ես անգամ Տիգրան եւ էթերի խնդրեմ ձեր բարձացեք, մեկ հասկանալ։ Չէ։ Որ ձեր բարձացեք, տեսեք որ ձեր տեխնացությունները Էթերի դուք եք ձեր բարձացեք։ Ինչի բարձացեք։ Տեխնացությունները դուք Չէ, ուղղակի բարձացեք։ Իմ համար էթերի սև է։ Իմ համար է։ Չէ, ոչ մեկի համար չենք, մենք մա տեխնացություններ ենք նշում։ Էթերի ձեր բարձացեք։ Այս ինչ եմ անում։ Ձեր վրա Ուղղակի Անուշիկ, էլի խնդրում եմ, գրեք էլի իր անունը, էլի միտե։ Ահա։ Հիմա սկսում ենք քվեարկել։ Առաջինը հնչեց Տիգրանի անունը։ Բոլորը չասում են ձեռքերը։ Տիգրանին։ Հա։ Յուրաքանչյուրը պետք է մեկ անգամ քվեարկեք։ Չկա այդպես բան, որ չի կարելի քվեարկել։ Okay, չեմ քվեարկում։ Ով է քվեարկում, որ Տիգրան դուրս գա խաղից։ Երկու Տիգրան, երկու մատ, ուրեմն բարձացրեք։ Շատ բարի։ Հաջորդ տեխնացությունը էթերի տեխնացությունն էր։ Ով է կողմ, որ էթերին լքի խաղը։ 1, 2 բարձացրեք։ Էթերի դուք էլ բարձացրեք երկու մատ։ Ինձ։ Մտածեք։ Բայց Ռոբին Չէ, Որովհետև իմը Անուշել կա, մի բան։ Անուշել կա, Ռոբերտ։ Անուշիկին ով է դրել։ Բարձացրեք երկու մատ։ Ով է կողմ, որ խաղը լքի Անուշը։ Դե օքեյ, լավ, եկեք։ 3 ձայն։ Չէ, դու դեռ ես։ No, ես չեմ Ռոբերտն էլ ունենք։ Չէ, ես չեմ։ Անուշը ստուգված կարմիր է, ինչ է խոսում։ Երկու ձայն Անուշ եք բարձացրեք։ 3 ձայն Անուշ։ 3 ձայն Անուշ։ Լուր։ Դե ես Ռոբին вообще չեմ որովհետև ասում։ 3 ձայն։ 3 ձայն։ Ուրեմն կարմիրին եք հանում։ Շնորհավորում եմ բոլորիդ Անուշիկը լքում է խաղը, Անուշիկ ձեր վերջի խոսքը եւ բացում է քարտը։ Արտուր էթերի։ Ես ակնհայտ կարմիր Հա դե էի, բարձա։ բայց նին կներես, բայց իմ աչքին առաջին իսկ վարքյանից դու ալաբուլա էի երևում։ Խի եմ ալաբուլա երևում, եթե ես չոտկի ասում եմ իմ կասկածները ու այս մարդն ասել է ստուգված է Անուշիկը, քեզ ստուգված հանում են 3 հոգի, իրանց չես կասկածում, ինձ ես կասկածում։ Ես ստուգված կարմիր խաղացողի հետ եմ ուղղակի խաղում։ Չէ, Անուշիկը ստուգված էր Արտուրը։ Անուշիկն էր ստուգված։ Հա դու պրոստը հավայի իրար դեմ դուս եկաք։ Այս կողմը մին է։ Շնորհակալություն Անուշիկ, Թողեք, Շնորհակալություն։ Բարի խաղ երեխաներ նստեք Պրինցիպը բացատրեք էլի, կարա մի բացատրեք։ Կներես Անուշ ջան։ Դու ես Չէ, կներես։ Ինչ է թե գոհ Սևերը հատուկ են արել։ Մենք էլ ենք որոշել Ռոբի հետ նախորդին, որ մենք երրորդին իրան խփում ենք։ Ինքը ինչ գիտեր իրան կփրկեն։ Հեսա ամեն ինչ ավելի պարզ կլինի, զգուշացեք դռները բացվում են։ Իրականում ես ասում եմ իրականություն։
Եթե անգամ մարդուն կրակել են, հետո նա դուրս է եկել փրկված եւ նստել է, դա չի նշանակում, որ ինքը կարմիր խաղացող է։ Теоретически, гипотетически երկու սև խաղացող կարող են իրար հետ պայմանավորվել եւ իրար կրակել, եթե նորից եմ ասում, համոզված են, որ նա կփրկվի։ Թե այդ եթեները ինչքան են, դա էլ արդեն դուք գցեք եւ բռնեք։ Կարմիր խաղացող է Տիգրանը, թե սև խաղացող է Տիգրանը, կպարզվի խաղի ընթացքում։ Ինձ թվում է կկրակեն, բայց ինձ միշտ եմ ասում։ Ներվայնանում եմ, որ ինձ չեն հավատում։ Եթե ինձ խփեն, կլացա։ Եգոր Գրունովը դեր նախադասություն ունի։ Հիմա ես նորից հրավիրում եմ դուրս թիկնապահին եւ թիկնապահն փորձի բացատրել, թե ում է այս անգամ փրկելու։ Սիրելի թիկնապահ, ում եք փրկելու դուք այս անգամ, խնդրում եմ ցույց տվեք։ Ահա, թիկնապահը կատարեց իր ընտրությունը եւ փրկեց։ Так, շատ բարի։ Այս անգամ փրկեցի Թաղայինին, որտեղ մտածում եմ Արտուրը Թաղային է։ Նավսեկ էլ ինքը բոլորի մոտ ասաց, որ ինքը պաշտոնով կարմիր է։ Իսկ հիմա ես հրավիրում եմ այստեղ Թաղայինին եւ Թաղայինը թող ստուգի խաղացող։ Սիրելի Թաղային, դուրս եկեք եւ ստուգեք խաղացող։ Ես մաքսիմալ հեռու եմ կանգնում Թաղայինից, որ ոչ մեկ չհասկանա, թե իմ ձայնը որտեղից է լսվում։ Ում եք ուզում ստուգել։ Հերթական ստուգումը կատարվեց եւ Թաղայինը հասկացավ, որ բացահայտեց եւս մեկ խաղացող։ Կամ սև, կամ կարմիր, կամ սև։ Հիմա հրավիրում եմ դուրս սևերին։ Սևեր, դուրս եկեք եւ կատարեք այն ամենը, ինչի համար դուք ծնվել եք, փաստորեն։ Սևեր, ով է ձեր հերթական զոհը։ Այս անգամ ում եք ուզում վերացնել։ Ում եք ուզում վերացնել։ Ում եք ուզում վերացնել։ Ասա գալիս եմ ինձ։ Հուսամ ինձ տղան։ Սևերը ուզում են վերացնել։ Շատ բարի։ Սեղմեք կոճակը։ Սևերը շատ կոկիկ ձևով են սեղմում կոճակները։ Այո, միգուցե դա խորամանկություն է, որ ուժեղ եւ հսկա տղամարդը երևա գեղեցիկ եւ փոքրիկ աղջնակ։ Դե ինչ, ամեն ինչ պարզ է, բոլորը արեցին այն ամենը, ինչ որ պետք է անեին գիշերվա ընթացքում եւ ժամանակն է արթնանալու եւ շարունակելու բուրըն դիսկուսիաները այս մեր գեղեցիկ կլոր սեղանի շուրջ, մեր գեղեցիկ տաղավարում։ Մոնք 3 եւ իհարկե մաֆիա դոր։ Լավ գնացի ժողս։ Լայք եք իմ համար, գրեք Նինան ապրի։ Զգուշացեք, դռները բացվում են։ Բարի լույս։ Եվս մեկ զոհ ունենք, փաստորեն։ Եվս մեկ զոհ։ Արտուրը մեհետ չի։ Ինչ եք մտածում։ Ես մտածում եմ, որ բանը պարզ էր, որ ինքը։ Բայց իրականում Արտուրը մեր հետ է։ Արտուրին փրկել են։ Պարզ էր, ինքն է Թաղայինի։ Ապրի թիկնապահը, որ ֆայմ է։ Բայց ուշադրություն դարձրեք, նայեք, էլի բան եմ ասում, կարող եք կախվել իմ բառերից, կարող եք չկախվել, որ երկու անգամ իրար հետևից Թիկնապահը ճիշտ է։ Սևերը սպանում են այն մարդուն, ում փրկում է թիկնապահը։ Այո։ Պրոստը թիկնապահն է, շատ խելացի։ Այո։ Պատմես։ Ես Վազգենին ստուգեցի։ Կամ շատ խելացի թիկնապահն է, կամ շատ խառը սևեր։ Կարմիրա Վազգենը, Վազգենը կարմիրա։ Ես հավատում եմ Վազգեն։ Հիմա ես ասեմ։ Խնդրում եմ իմ հետ է խաղա։ Քո հետ եմ խաղում, բայց մեկը Իսկ ում ես բանը։ մի քիչ կասկածում եմ։ Ես ստուգել ես, չէ՞։ Եկեք ստուգել։ Եկեք այսքանը խաղանք իրար հետ, Անուշին էլ էի ասում, Անուշին հանեցիք, այս 4-ից երկու սև կա հասա։ Ես կասկածում։ Ես Ռոբին չեմ կասկածում։ Ես էլ եկա չեմ կասկածում, այս 3-ի մեջ հասկացա։ Դու սենց չես կոծում։ Նինան Էթերի ջան։ Մի րոպե կներեք, էլի։ Դու անցածին էլ չէ կարմիր։ Հիմա դու շատ ուրիշ դեր։ Որտեվ ես անցածին Թաղային եմ եղել։ Ոյ։
Չէ, Նինա, ես ներվայնանում ես։ Ոչ, չէ, ներվայնանում եմ, որովհետև չեք կենտրոնանում։ Ես կոնկրետ ասեմ, լսել եմ, ասել եմ, Տեխնացություն դրեք, կոնկրետ մի ասեմ, տեխնացություն։ Ուղղակի չի Էթերի խնդրում եմ, դու արդեն մի հատ կարող եմ սև ես ես Վազգեն ջան, լսեք, ես ի սկզբանե իմ համար էթերին կասկածել եք, նայեք, որովհետև ասեմ ինքը դեմից եկել է, արդեն երրորդ կրուգն ենք, մենք երկրորդ կրուգն ենք այս մաֆիան խաղում, ինքը հələ չի հասկանում ինչ խաղ ենք խաղում։ Սև չես, Ես խիսև չեմ, որովհետև ես ահավոր լոգիկայով եմ խաղում։ Երբ որ Արտուրը բացվեց շերիֆ, ինքը ասեց ես Անուշիկին եմ ստուգել, թաղային։ Ես ասացի, օքեյ, ես քո հետ խաղում եմ ու ես Անուշիկին չեմ հանել։ Երբ որ ձայներ տված, Անուշիկը դուս ա եկե Տիգրանի, Էրիկի ու Էթերի ձայներով։ Հիմա կենտրոնացի, ես այդքան չեմ լսել, որտեղ ինքը ամենասկզբից ինչի ասել եմ Անուշիկը կարմիր է ուղղակի։ Տիգրանը կարմիր խաղացող է, դրա համար իրան չեմ կասկածում։ Եկեք լոգիկայով Քննելու կլի չէ Էթերի ու Էրիկ զույգը։ Ես շարունակում եմ Էթերին կասկածել։ Տեխնացություն, Էթերի խնդրում եմ, ձեր ձեռքը բարձրացրեք։ Դու ես կրկին Բայց մի րոպե։ Դու ես պրոստը հանում եք։ Հա, որովհետև լոգիկայով գնանք, Անուշիկը ստուգված է, հանել եք դուք իրեքով։ Շատ սևական։ Նինայի վրա ես կլվել։ Նինայի վրա։ Էթերի տեխնացություն ընդունված է, Էրիկի տեխնացություն ընդունված է։ Նինայի տեխնացություն ընդունված է։ Էթերին հաստատ սևա։ Էթերին սևա, էթերին սևա։ Էթերին սևա։ Դայ, տել չի կարող, տել չի կարող բայ։ Սկսում ենք քվեարկել։ Ով է կողմ, որ խաղից դուրս գա Էթերին։ Вот вот. Մեկ, երկու, երեք, քարացող, էթերի դքեք, լքեք, մեր դիեզերանամը, ճուստեք Ադեստած օրվանից ասել եմ Քանի որ ես էլ իմունիտետ չունեմ, հա, ու հաջորդ խաղին հաստատ իրան եմ ստուգելու։ Մի հատ բայց խնդրում եմ, էլի, հա, ինձ ստուգի մյուս խաղին, բայց խոսքը ասենք տիկոն շատ բան չի։ Ահա, որ թույն խաղացողը իմ հետի խաղացողը հաղթանակ մեզ։ Շնորհակալություն։ Իչա Ռոբին Էթերի սև խաղացողը եւ էթերի լքում է մեր դիեզերան։ Բայց հիշեք, որ ստուգված եմ ինձ կկրակեն հավանաբար։ Հա, Վազգեն ու բանը ինձ կարա ստուգես, բայց մի հատ Տիգրանի ես Տիգրանի։ Բայց ինքը ստուգի չի ասել, ես գիշեր իրան սևերը։ Եթե ինձ հաստատ սևերը։ Զգուշացեք, դռները բացվում են։ Խաղը իրականում թեժանում է եւ մնաց մեկ սև խաղացող եւ նրան շատ դժվար է լինելու հաղթել, բայց եկեք չմոռանանք, որ անցյալ խաղում Ռոբերտը շատ ավելի շուտ մնաց մենակով եւ կարողացավ հաղթել բոլորին։ Միգուցե այս անգամ էլ սևերը կարողանան հաղթել։ Կարևոր է էթերին գուշակել եմ, սենց խիղճս հանգիստավոր։ Մի հատ սև գտել եմ։ Ախր Նինայի մասին ոչ մեկս չենք խոսում ինձ թվում է։ Ասում են Նինան կասկածել է, ոնց կարող ես կասկածել Նինան։ Չենք մոռանում քվեարկել, չենք մոռանում գրել կոմենտներ, չենք մոռանում կիսվել, որովհետև ինչքան շատ մարդ իմանա մաֆիադորի մասին, այդքան ձեր այստեղ ներկա լինելը կլինի ել ավելի, այսպես ասած, մոտիկ ձեր համար։ Դա կարևոր է։ Ուզում եք խաղալ, մասնակցեք ակտիվորեն նաև կոմենտներին։ Так, սիրելիներս, սիրելի թիկնապա, դուրս եկեք և տեսնենք, թե այս անգամ ում եք ուզում փրկել, երկու անգամ թիկնապա ճիշտ ընտրություն կատարեց, իսկապես հիանալի խաղ թիկնապայի կողմից, հիանալի ինտուիցիա, ով է երրորդը ում ուզում եք փրկել։ Թիկնապահը կատարեց իր գործը, թիկնապահ կամ էջքիս։ Սիրելի թաղային, դուրս եկեք և ստուգեք խաղացողին, ում եք ուզում ստուգել։ Այսքանից հետո նորից ու նորից ստուգում են Տիգրանին, դե ինչ է նշանակում խառնել խաղացողներին, բայց ես ընդամենը ճշմարտությունն է ասել, մաթեմատիկական ճշմարտություն։ Սևերը դուրս են գալի, այսինքն արդեն ցավոք սրտի սևը, միակ վերջին սևը դուրս է գալի և տեսնես, թե ում է նա որոշելու այս անգամ վերացնել։ Սիրելի սև խաղացող, մոտեցեք և վերացրեք։
շատ մարդիկ կան։ Այդքան խաղացիք, փաստորեն երկու անգամ անիմաստ կրակեցիք։ Փամփուշտները քչանում են, իսկ զոհեր դեռ կարծես թե չկա։ Կան կորուստներ։ Արի։ Բայց շատ բարի։ Եղավ այն, ինչ որ ուշ թե շուտ պետք է լիներ։ Եվ սա կարծես թե գուշակելի էր այս ամենը։ Դե ինչ, զգուշացեք, դռները բացվում են։ Դե ինչ, բարի լույս։ Արտուրը չկա։ Այո։ Ինչպես նաև գուշակվում էր, կարծես թե։ Հա, գուշակվում էր Արտուրը։ Գուշակվում էր, որ Արտուրի մահը եւ շատ կարևոր է հիմա։ Ես մի հարց ունեմ, Էրիկ, դու ինչու չքվյարկեցիր էթերի դեմ։ Ես որոշ չէի մտածում, որ ինքն է։ Բա Անուշիկին հանեցիր։ Ես Տիկոյի խելքին եմ ընկել այս խոսքը։ Իմ միակ սխալը այս ռաունդում են եղել, որ Տիկոյի Տիկոն գլուխը խփի պատին, դու Մի հատ կարամ բան ասեմ, երեխեք, մի հատ խնդրեմ, լսեք ուշադիր, լուրջ լոգիկայի մոտ բան եմ ասում։ Էթերին են, որ ամենադեմից որ սկսեց խաղալ խի կասկածեցի, որովհետև սկզբից ասեց, ես խաղում եմ Էրիկի ու Տիգրանի հետ։ Էրիկի ու Վազգենի հետ։ Դեմից ասեց խաղում եմ Էրիկի ու Տիգրանի հետ։ Հետո որ իր քարը քաշեց, եկավ ստենստեց, ես խաղում եմ Տիգրանի ու Վազգենի հետ։ Օպա։ Հիմա լսեք ուշադրություն։ Սևը Սևի հետ չի խաղա, որ մենք չհասկանանք։ Ինձ թվում է Վազգենը, օй դու ես ամեն ինչ սխալ ես լսել։ Չէ, ես տեսնեմ մեկը կասկածում է կալվերությամբ։ Մեսի արեց, մի կողմ նայում էր, պասը տվեց մյուս կողմ, էլի բայց։ Ուղղակի շոկ կլինի, որ էլի դուրն։ Չէ, անկեղծ եմ ասում, լուրջ եմ ասում, ժողովուրդ։ Չէ։ Էթերի խաբս տվեց, ասեց ամենաթույն խաղացողի հետ է, որ իմ համար զարմանալի է, ահա որ շատ, որ ես մինչև հիմա ստեղ եմ, որովհետև էդ էլ է հաստատ Սևերի լավ խաղ, որ կարան ինձ թողեն, որ մինչև վերջ մնամ, որովհետև դեպի ինձ կարային շուտ դեմից հանե, եթե կյանքում առաջինական Սևեի ու կրեցի։ Եկեք վստահենք ինձ, հա Ռոբերտին հանենք։ Չէ, Էրիկին ենք Ես տենց եմ։ Թերտացություն է։ Էրիկին իմ համար էլ է, Էրիկը անկեղծ իմ համար էլ է, Էրիկը չի Տիգրանի։ Թերտացություններ։ Նույն այս ձևն է, չէ՞ խաղալու։ Ես էթերին չէի հանի, Եթե Էրիկը չլինի, շատ դժվար անելու, բայց շատ դժվար չի լինելու, Ռոբերտն է։ Դե մեկիսը կրակելու են։ Եթե Էրիկին հանենք, էլի։ Տեխնացություններ։ Տեխնացություն դնում եք։ Էրիկի տեխնացությունը։ Ուրիշ Ռոբերտի տեխնացությունը։ Էրիկ դուք ունեք տեխնացություն։ Չէ, ես Ռոբերտին պետք է քվարկեմ, որովհետև շատ բարի։ Ով է կողմ, որ խաղալը չի Էրիկը։ 3 Էրիկ, դուք լքում եք մեր խաղը, ցույց տվեք ձեր քարտը։ Ես Այսական հաղթեցին Կարմիրները։ Առաջ ես գիտեի, որ Կարմիրներ կարող եք իրար շնորհավորել։ Ես հիշում եք, որ ամենասկզբից ասեցի բանը, աշկիս ընկերներ չեն, ներկա ասեց, հա, խոսքի Էթերին ու Էրիկն են։ Ապրեք լսեցի։ Բայց իմ համար շատ Ոյ, վերա համոզեցի, տեսակ ոնց էի համոզում էի ես այս տղամարդկանց, որ ինձ հասկանան։ Բայց Նինո, ես քեզ նենց էի, եթե անկեղծ կասկածում։ Մենք ձեզ շնորհավորում ենք Կարմիրներ եւ դուրս եկեք խնդրակալարից։ Այո։ Թրանք։ Ինչքան կարողացա ինտրիգը պահեցի միջև վերջ, բայց տեսեք թե Կարմիրները ինչքան ավելի հեշտ հաղթանակ տարան, բայց սա էլ է փայլուն հաղթանակ։ Մեկ-մեկ եղավ հաշիվը։ Մեկ անգամ հաղթեցին Սևերը, մեկ անգամ հաղթեցին Կարմիրները։ Մնացեք մեր հետ, հաջորդ մաֆիադորը լինելու է ել ավելի հետաքրքիր։